Բարև ձեզ, մեկ հատ ուղարկեմ իմ էջի մասնակիցներին, դրա տեսարապենդը։ Okay, շատ բարևներ ձեզ, ողջունում եմ։ Այսօր կխոսեմ թե այսօրվա իրադարձությունների մասին, ինչպես նաև գեոքաղաքական անդրադարձ կկատարեմ, որովհետև ցավոք սրտի դա լինի ես տեսնում եմ ինչպես է ջղաձգվում Թավշյա իշխանությունը, շատ եմ ձեզ ցավակցում, որովհետև դուք իսկապես չունեք այդ քաջությունը որևէ կերպ ազնիվ գտնվելու, երբևէ չեք եղել, հատկապես շատ մեծ ցավով եմ արտահայտվում Պաշտպանության նախարարության, արտգործնախարարության եւ ԱԱԾ-ի հետ կապված ընդհանրապես մեր ուժային համակարգը, որովհետև իսկապես հիմա է եկել հանուն հայրենիքի ոտքի կանգնելու, միանալու պահը եւ ազգային փրկության կոմիտե ստեղծելու պահը։ Ով որ սա չի հասկանում, գիտեք ինչ, ձեր նախկին նոր, սև, սպիտակ, քխ-հայ, պուպուշ-հայ, սփյուռքահայ, արցախցի հայ կամ բան, այս ամեն ինչը թրքաբրիտանական սորոսական ծրագիր է, որպեսի տիրեն տարածաշրջանին, որովհետև մեծ շարժեր են տեղի ունենում եւ ես չեմ կարծում այդ կառույցների աշխատողներդ սա չպատկերացնեք։ Եվ երբ որ դուք առանց ամոթի զգացողության հայտարարում եք, որ դուք չգիտեիք ստորագրության մասին, հասկանում եք, որ միայն այդ արտահայտության համար դուք պարտավոր եք հրաժարական տակ, այսինքն դա պետք է լինի ձեր հրաժարականի դրդապատճառը, այսինքն այնքանը իմ ազգը, իմ սիրուն ազգը, իմ լավ ազգ, ես երբեք չեմ խոսելու, երբեք ձեզ դիմելիս ես չեմ հասցեագրելու, ձեր ներսի հակաքրիստոնեական այն չար բնազներին, որոնց հղում արեց թրքա-ամերիկյան ֆինանսավորմամբ մեյդան ընկած քուչի հայվան թավիշը, դա հայկական չի, ես կիսում եմ ձեր թավերը, ես գիտեմ բոլոր սոցիալ-տնտեսական անարդարությունները Հայաստանում, ես Լևոնի ստեղծած Հայաստանը որպես համակենտրոնացման ճամբար պրոյեկտի գոյատևած եմ, ես Լևոնին համարում եմ իմ ազգի հանդեպ ցեղասպանություն իրականացրած հանցագործ, ես կիսում եմ ձեր ցասումը, ցանկացած ցասում, որ ձեզնից որևէ մեկը ունի իր հանդեպ տեղի ունեցած սոցիալ-տնտեսական անարդարության հողի վրա, այդ անարդարությունները, որոնք հիմնավորված են, որտև չհիմնավորվածներով էլ փողոց փակածներ կային, ու ձեզ ներվող չի, այն դմդմբու գոռացողները, որոնք համ կերել էին, համ գրփել էին, համ օգտվել էին, ու ապրում էին լոքշի մեջ, ու զուտ թրվռացել են, որտև իրանց թվացել է ինչ-որ մեկը պաշտոնան կարվի, իրանք ինչ-որ բան ավել կստանան, ձերը արդարացի չի, ես ձեր տեսակի հետ դասի եմ գնացել, ես տենստեղ սովորել եմ, ես միջև ուղն ու ծուծը գիտեմ, մեր ազգի թե թերությունները և թե առավելությունները, երբ որ ձեզ հետ խոսում է քաղաքական գործիչ, որը հասցեագրում է մեր համազգային թերացումները, դրանք է ներգցում մեյդան, հայ հոյանքի, ատելության, սրան թաղեք, նրան վարեք, նրան գնդակահարեք, սրա գլուխը կերեք, չգիտեմ ինչ արեք, ես կոմենկոմ արեք, այդտեղ լուծում չկա, պալուբոմու այդ գնումը փակուղի, որտև այդ ճանապարհը տանում է դեպի դժոխք, իրանք շատ լավ նկրտումներ կարող են ներկայացնել,
Եվ ես ներկայացրել էի, որ ան ոճը, որ ձեր թավիշը սկսել է աշխատել։ Մի փոքր ձնագնդիկով, որը կոչվում է Սարգել Քոչարյանի գլխին այնպես, որպեսի Թուրքիան ավելի մոտենա Բաքվին, այլ ոչ թե իրականացնել ճիշտ, եթե կա տնտեսական հանցագործություն, բացահայտելու հավակնություն, ապա իրականացնել ճիշտ հետաքննություն, որպեսի ոչ ազգային անվտանգությանը վնաս հասցվի, ոչ բանակի պատկերին տարածաշրջանում, հատկապես տարածաշրջանում, ել չեմ խոսում միջազգայինի մասին, այ կերպ պետք է արվի դա։ Եվ երբ որ այդ ձնագնդիկը սկսում է ՀԿՑ, ԱԱԾ պետերի գաղտնալսմամբ սրա գլխին սարքեն, նրա գլխին անեն ջեբի շուն փաստաբաններ, դատավորին գնան սպառնան, սրա դեմ էս ինչ անեն, ինչ անեն։ Ես ասացի, որ դա այդ փոքր ձնագունդը դառնալու է ավալանշ եւ չի բերելու ճիշտ արդյունքի։ Եվ այդ հողի վրա ձեզ բոլորիդ ասեցին սաղդ իրար վրա գործ տվեք, սաղդ իրար գցեք, սաղդ զանգեք, դանոսներ արեք, այս ինչը թավիշա, այն ինչը մավիշա, այն մեկը չգիտեմ ինչա, այն մեկը ինչ որ տենց, ինչ դրեցին տիլիգան, օքեյ, հա, տեսել եմ, դպա մեկալա, մեկ վարկյան, օքեյ, sorry, եթե դիտում եք ինձ, մերսի ձեր զանգի համար չի ուզենա կախել, վերջացնեմ, հեռաձայն կանեմ անպայման, շնորհակալ եմ։ Մենք հիմա եկել հասել ենք այնպիսի կետի, որտեղից ոչ միայն հետդարձ հնարավոր է, այլ մենք պարտավորված ենք իրականացնելու սխալների ամբողջական շտկում։ Ես չեմ կարծում, որ կլինեն ուժեր, ովքեր վախենում են, չգիտեմ ընդեղ պետք է ազգային փրկության կոմիտե։ Եվ երբ որ դուք իշխանությունդ, ազգային ժողովի քպեական աղջիկներ տղաներ, դրանց մերձավոր շրջանակներ եւ այլն, ես երբեք ձեր հանդեպ ոչ մի ատելություն չեմ ունեցել, ես քրիստոնյա եղել եմ, մնում եմ, մնալու եմ մինչև ուղն ու ծուծը, ոչ թե որ ուղեղս է լվացված, այլ ես ինչքան շատ եմ ապրել տարբեր շրջաններում, հատկապես մերձավոր արևելքում, այդքան ավելի եմ հասկացել մեր ազգի առաքելության արդարացիությունը։ Եվ ես գիտեմ ճիշտ մեթոդաբանությունը դրա հետ աշխատելու։ Եվ որ դուք այսօր Նիկոլ Փաշինյան, Դավիթ Տոնոյան, Զորաբ Մնացականյան, ես ձեր կլիչկաներով չեմ դիմելու, ես միշտ այդ ձևով խոսել եմ, որտեվ ես չեմ ուզում իշխանություն գամ, ես չեմ ուզում պաշտոն ստանձնեմ։ Ես ուզում եմ ձեզ հետ խոսել որպես ազնիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ինչ ուզում եք սևացրեք մարդկանց անունը։ Դյադյաներ ջան, տղեկ ջան, երեխեք ջան։ Ձեր գույները մի կողմ դրեք։ Ես ձեզ խնդրում եմ, եկեք միանանք, որովհետև պատերազմը գալիս է։ Տարածաշրջանային է այդ պատերազմը։ Ես աղոթում եմ, որ այդ տարածաշրջանային պայթյունի վիբրացիաները իմ երկրի վրա չազդեն։ Ես չունեմ դրա երաշխիքը որպես փորձագետ չեմ տեսնում։ Եվ չեմ կարծում, որ դուք պարոն Տոնոյան, դուք չեք զգում են ինչ որ ես եմ զգում հիմա։ Ես չեմ հավատա կյանքում, որ դուք կամ Զորաբ Մնացականյանը կամ թեկուզ են Բրիտանիային ծախված Արմեն Սարգսյանը, որ դուք չեք հասկանում ես ինչ եմ ասում։ Ту игру, которую вы заманили, не стоит того риска, которого вы взяли на себя. Դուք չունեք plan B, ես է տեսնում եմ։ Դուք արել եք անարդարացի ու վատ քայլեր։ Ես լինեի թատերական հրապարակի, ազատության հրապարակի, մատենադարանի առջև ցույցերին, կհավելեի էջմիածնում, համայն ազգի ղեկավարների անկեղծության հանդիպում լայվ հեռարձակմամբ ու թող բոլորդ այնտեղ լինեիք։ Որպեսի մենք ստեղծենք միացյալ ուժ, որովհետև դուք գիտեք ինչի մասին եմ ես խոսում։ Ու մենք ներելու ընդունակ ենք, երբ մեզ հետ լինում են անկեղծ։ Նիկոլ, դու ստել ես միշտ։ Մի ստի, փշալարեր մի քաշի։ Հավատա, որ գոազգը կարա քեզ ամերիկյան դեսպանատան, բրիտանական դեսպանատան, թուրք ադրբեջանցիների հետ վարած քո էմիսարությունը հասկանա եւ ընկալի։ Քեզ պաշտպանի այդ օտարից։ Դու պետք է վախենաս Հայաստանի Հանրապետության ճիշտ արդարադատության համակարգի դատավճռից, որում դու պետք է կամավոր
հոժարակամ, ինքնահանձնվես, եթե քո մեջ հայ կա։ Ես միշտ կատակով եմ խոսել, կատակ չէ, զոմբիներ, ոչխարներ, չես բաներ եմ, որտեվ չեմ ուզեցել, ոչ մի կուսակցություն ինձ մոտենա։ Եվ այո, փողոց պակածներ, ես նայել եմ ձեզ, ձեր ժպիտներին ու ես հասկացել եմ այն ողբերգությունը, որը գալիս է։ Ես ձեզ բոլորիդ հայաբար, քրիստոնեաբար, ազնիվ խոսք, ամբողջ սրտով, անկեղծ սիրով ես ձեզ իսկականից սիրում եմ։ Ես չեմ ուզում, որ մենք զոհվենք, որտեվ ես ուզում եմ շարունակել սիրել։ Ես չեմ ուզում ապրիլ 24-ը, որտեղ ես տարին մեկ գամ, կանգնեմ ինչ-որ հուշարձանի առջև, ինչ-որ միտեղ աշխարհում, որը Հայաստան չի։ Ու ես այդ հուշարձանին, այդ խաչքարին նայելով, սիրեմ ձեզ, սիրեմ մեզ։ Ես չեմ ատում ոչ մեկի։ Ես չեմ տարանջատում ոչ մի հայի։ Բացի մարզասպանահաբեկիչներից, որոնք երկու երիտասարդի, կարծեմ երկու երիտասարդի այս գիշեր սպանել են, հիշեցնելով իմ վանոյական Երևանները 90-ականների։ Եթե դուք օրենքով գողեք, դուք հանցագործեք, դուք փողոցային եք, ձեզ վիրվովկային արը թաղի ավտարիցետները, որ դուք ինչ-որ քաղաքական թիմի, ինչ-որ խավի չգիտեմ ինչ լինեք, ընդ որում այստեղ փակագծերում նշեմ, ոչ մեկը ինձ այս լայվից հետո չփորձվի ինձ գրել, բայց դու նենց միամիտ ես տեսնում, սաղ ենքան չգիտեմ ինչ են, ես գիտեմ ազգի ամբողջական պատկերը։ Չեմ ուզում ես ձեզ ինչ-որ, ոնց ասեմ, ոչ վախեցնեմ, ոչ գլուխս գովամ։ Մերձավոր արևելք, եթե տեսնում եք, դուք մարդկության բոլոր ծայրահեղությունները իր ամենավատ, ամենալավ հատկանիշներով կարող եք կարդալ բաց գրքով։ Ու ձեր թաղային ավտարիցետները, ու ձեր չգիտեմ նույնիսկ այն ինչ որ դուք կոռուպցիա եք անվանում, իրենք անմեղ գառ են այն ամենի հետ, ինչը ես տեսել եմ Լիբանանում, Սիրիայում, կամ Քաթարում, կամ նույն Իրաքում։ Ես չեմ ուզում, որ իմ ազգը այդ ամենը տեսնի, ու ինքն իրեն այդ տեսանկյունից տեսնի։ Բայց ես տեսել եմ այդ տեսանկյունը, ես չեմ կարող ջնջել դրա ահն ու սարսափը։ Որպես երևույթ, որպես հետևանքների շղթաբերող կատաստրոֆա։ Այնտեղ է իսկապես, որ դուք կարող եք տեսնել Աստվածը, բարին եւ սատանան չարը իրենց բոլոր արտահայտումներով։ Հավատացեք ձեր թաղային ավտարիցետությամբ, ձեր քպիական ճակերտավոր միամտությամբ, ձեր զոհրաբի տեղեկացված չէի, ձեր Տոնոյանի տարօրինակ գործարքների գնալը պատերազմի ժամանակ չերևալը, ձեր արծրունի ամբախ-զամբախ դուրս տալը, հետո պլստալով ման գալը, հիմա նորից ցանկանալով հետ գալը, ձեր Նիկոլի կնգա եզությունները, այդ որ տենց հագնվում ես, ես չեմ կարող քեզ հարգել, դու դուրս ես այս պատկերից։ Ձեր ամեն արածը ինքը այնքան գավառական է, այդ դրան համահունչ երևույթների հետ երբ որ համեմատում ենք մերձավոր արևելքում, ձեր մասշտաբը այնքան փոքր է, դուք այնքան աննշան եք։ Ձեզ մոտ ստացվել է մի ամբողջ ազգ խաբել, դուք երջանկանում եք դրանով։ Ձեզ թվում է այն խոստումները, որը դրսից ձեզ խոստացել են, կոնկրետ ձեզ ինչ-որ պայծառ ապագա են բերելու։ Դուք չեք մտածել մեր ազգի ֆիզիկական անվտանգության մասին։ Դուք մտածել եք պարկեք Թուրքիայի եւ Ամերիկայի տակ, առանց մտածելու ինչպիսին կլինի դրա հանդեպ պատասխանը այն ուժերի կողմից, որոնք դիտարկում են այդ պետությունները եւ դրանց այդ պետությունների ծրագրերը իրենց տարածաշրջաններում որպես թշնամական գործողություններ։ Որտեւ այնտեղ չեն ապրում բփրեչներ հանող խաղաղության, այնտեղ ապրում են իմ ազգին չկպնես։ Իմ չինական 1.2 միլիարդի ազգային շահերին չկպնես, քո պանթուրանիզմով չգաս չինական պարսպիստակ չպարկես։ Քո թրքամետ, թրքավճար, 25 միլիոնանոց սուննիտական համայնքով Ռուսաստանի ներսում, ինչ չսպառնաս 5 Ղարաբաղով։ Այդպես են մտածում բոլոր պետությունները, բոլոր ժամանակներում իսկապես կայացած պետությունները։ Նախ մեր անվտանգությունը։ Հետո թող այլ երկրներ մտածեն, թե իրենց շահերի ծիրից որքան տոկոսն է համապատասխանում մեր պետության առջև դրված անվտանգության խնդիրներին։ Չի կարող լինել երկիր, որը դուրս է գալիս եւ ասում է լուծում, որը ընդունելի է թե թշնամու եւ քո համար, քանի դեռ այդ պետությունը թշնամի է։ Ես հիմա ձեզ այսպես
Ուզում եմ միացնել սա, Նիկոլ, ուզում եմ ինքդ քեզ լսես։ Լևոն Տեր-Պետրոսյանը սա ինձ համար շատ ցավալի է։ Այո, դաշինք է կազմել Սերժ Սարգսյանի հետ Ղարաբաղի հարցում այսպես կոչված Ղարաբաղի հարցում այսպես կոչված մի ծրագիր իրագործելու համար, որը դիվանագիտական շրջանակներում հայտնի է որպես Լավրովի պլան։ Դա մի խայտարակ եւ ստորացուցիչ լուծում է Հայաստանի Հանրապետության համար եւ այդպիսի լուծման համաձայնելը ամոթալի է ոչ միայն առաջին դեպքերի, այլ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար։ Ինչու է Լևոն Տեր-Պետրոսյանը սա անում։ Բացի աշխարհայացքային, աշխարհաքաղաքական պատճառներից, այստեղ կա եւս մեկ կարևոր անձնական մոտիվ։ Տեր-Պետրոսյանը ուզում է օգնել Սերժ Սարգսյանին ազատագրված տարածքները հանձնելու հարցում, որպեսզի ի վերջո կարողանա արձանագրել, որ ինքը 97-98 թվականին ճիշտ էր ասում։ Բայց սա էլի եմ ասում։ Ամոթալի մոտեցում է ինչու, որովհետև չի կարող խոսք լինել փոխզիջումների մասին մի իրավիճակում, երբ Ալիևը ատամները սրած ամեն օր լկտիաբար հողորտում է Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի հասցեին։ Փոխզիջման համար պետք է լինի փոխզիջման մթնոլորտ, իսկ այսպիսի մթնոլորտում Ալիևի կողմից ագրեսիվ պահվածքի մթնոլորտում խոսել փոխզիջման մասին նշանակում է խոսել Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կապիտուլյացիայի մասին, բայց մենք թույլ չենք տալու Հայաստանի եւ Ղարաբաղի կապիտուլյացիան։ Հայ ժողովուրդը պետք է ամեն ինչ անի այսպիսի կապիտուլյացիաներից խուսափելու Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքային ամբողջականությունը պաշտպանելու Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի պետական ինքնասիրությունը պաշտպանելու համար եւ այսօր սա Հայաստանի քաղաքական օրակարգի ամենակարևոր հարցն է։ Եվ ես 2.5 տարի ձեզ ապացուցում եմ, որ նա այստեղ ստում է։ Նախ եւ առաջ ինքը այստեղ դիստանցիա դրեց իր եւ Լևոնի միջև, ինքը ինչ որ արել է ինքն ու Լևոնը, միշտ գցել են Արցախցի ղեկավարների գրպանը։ Ոչ միայն Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, իրենք ձեզ տվել են երկու ատելության օբյեկտներ, դա նշանակում է, որ իրենք խոսել են ձեզ հետ ոչ թե երևույթներից, այլ անձերից, Աբսոլյուտնը իրանք նաև ուրեմն նախ եւ առաջ գործարկելով ձեր ներսի ատելությունը դրան հավելել են իրենց կեղծ արգումենտները, որոնք իրողության հետ որևէ աղերս չունեն եւ փորձել են իրենց ներկայացնել որպես փրկիչներ։ Քաղաքականությունը, ռեալ պոլիտիկը փրկիչներ չի սիրում, ինչպես նաև ատելության եւ սիրո օբյեկտներ չի սիրում։ Ինքը սիրում է քաղաքական գործիչներ, որոնք նվիրված են խնդրի օբյեկտիվ կողմերը բոլոր տեսանկյուններից հասարակությանը ոչ միայն ներկայացնելու, այլ կրթելու համար։ Ինչպես որ իրականացվում է թե Թուրքիայում, թե Իսրայելում, թե Իրանի Իսլամական Հանրապետությունում եւ թե Ռուսաստանի Դաշնությունում։ Ես միշտ այս մեթոդն եմ քննադատել եւ ես կշարունակեմ քննադատել, որովհետեւ սա պոպուլիզմ է, սա ստախոսություն է, եւ տեսնում եք ինչպես մարդիկ մոլորված ծափ են տալիս, իսկ այսօր մենք ուղեկցում ենք 4750 մեր զոհերի մոմավառության արարողությունը, որը պետք է իշխանությունը ինքը հայտարարեր, ինքը պետք է ղեկավարեր, ինքը պետք է ձեռք մեկներ, եւ երբ որ դա չի անում, ես ունեմ բոլոր հիմնավորումները գալու այն եզրահանգման եւս մեկ փաստարկով, որ բրիտանա-թուրքական պրոյեկտի իրագործում է։ Ես այս շաբաթ հատուկ լայվ արեցի 2001-ին Նիկոլի գրած հոդվածը ձեզ համար վերցանելով, ներկայացնելով դա փոխկապակցելով այն խայտարակ թղթի հետ, թղթում գրված կետերի հետ, որը ինքը վաղը ստորագրելու է։
Ու ես գտնում եմ, որ ընդդիմությունը նման դեպքերում տուն չունի գնալու, պետիցիա չունի գրելու։ Ես շատ մեծ հարցեր ունեմ այսօր։ Եվ ես մնալու եմ այս ձևով խոսող, ես չեմ ասելու ես փրկիչն եմ, ես լուծումներ ունեմ, ես չեմ ասելու այս ինչը սուտ է, այս ինչը սատանա է, այն ինչը չգիտեմ ինչա։ Ես ներկայացնելու եմ ինչ որ կատարվում է, այնքանով որ ես կարողանում եմ վերլուծել որպես մասնագետ, այդ այն մասնագիտությունը։ Ու ոչ մեկի ես չեմ թողնի որևէ կերպ մոլորության գցի ազգին։ Ինքը պետքա գնացած լինի մինչև հիմա։ Ես կարամ կարդամ եւս մի հետարքիր ստատուս, մինչև դրանից հետո ես ուզում եմ ձեզ հատուկ նյութ ներկայացնել, իմ կողմից շատ հարգված գիտնական բանասեր պրոֆեսոր պարոն Սերժ Սրապիոնյանի այսօրվա գրառումը, որը շատ հիասքանչ է։ Նապոլեոն Բոնապարտը պատերազմը տանուլ տալուց հետո արդարացի համարեց իր աքսորը Սուրբ Հեղինե կղզի։ Գեբելսը ոչ միայն ինքնասպան եղավ, այլև վերացրեց իր ամբողջ ընտանիքը, կնոջն ու երեխաներին։ Հրեշավոր արարք, բայց հասկանալի, մեկնաբանելի։ Կարսի անկման ցավին չդիմացավ գնդապետ Մազմանյանը սեփական ձեռքով գնդակ արձակելով իր քունքին։ Անգամ Հիտլերը ինքնասպան եղավ։ Կարելի է էլի օրինակներ հիշել։ Դրանք շատ են։ Իսկ մեր նահատակ հերոսների արյան բեռը շալակած անգիտակից էլեմենտը բունկերներից զարմանալի հանգստությամբ դավաճաններ է որոնում հերոսների մեջ։ Մարդ կարկամում է, լսելով պատերազմը պարտության եւ երկիրը կործանման տարած պաշտոնյաների ճակերտների մեջ, մասնավորապես զինվորական բարձրաստիճան սպաների ճակերտների մեջ, ցինիզմի ու սառն ու դատարկ հայացքների ու խոսքերի առաջ։ Եվ դեռ նամուս թասիբից են խոսում։ Ինչ անուն տաս սրանց։ Պարոն Տոնոյան, պարոնը հետ եմ վերցնում, Օնիկ Գասպարյան, Արծրուն Հովանիսյան, Շուշանիկ Ստեփանյան, ну կանայք тоже могут быть в армии, բան։ Ինչ անուն տանք մենք ձեզ։ Դուք սպասում եք, որ օրերը կանցնեն ու մենք կմոռանանք 4750-ին, որը իրականում գրեթե 7000 է։ Ու այո, ես հավատում եմ Պուտինին, Շուշան Ստեփանյան։ Դու այնպես չես այլ, որ ես քեզ հավատամ։ Պուտինը խաբում է թվերի մասին։ Շուշան Ստեփանյան, Արծրուն Հովանիսյան, Տոնոյան Դավիթ, Գասպարյան Օնիկ, Գդասկե, пожалуйста, բացատրեք խնդրեմ այսօր հայազգին ռուս խաղաղապահների տեսահոլովակը, որը ես տեսա կանադական մամլո միջոցում առավոտյան շուտ, այն որ չէի քնել, որոշել էի, ամբողջ լուրերն էի կարդում, մի գեղեցիկ լուրեր թարգմանեցի բոլորին այսպես մի քիչ տարածեմ, տեսնենք ինչ է կատարվում տարածաշրջանում, որոշել էի քնել, մեկ էլ դա տեսա։ Կարող եք մեզ բացատրել ռուս խաղաղապահները, երբ որ քշում են եւ ճանապարհներին ընկած են մեր հայ զինվորների մարմինները։ Դավիթ Տոնոյան, ինձ կարաս պատմես քո ռուտինան առավոտյան, իմանալով այդ լուրի մասին, ասենք դու ոնց ես արթնանում, դու քնել ես вообще։ Դու ոնց ես արթնանում, սափրվում, հաց-մաց ուտում, բան, տես տնից դուրս գալիս, գնում կառավարություն, նստում, հայտարարությունը ստորագրածի առջև, որի մասին դու ոչինչ չգիտեիր, ու դու հայտարարություն տարածում, որ դու քննարկել եք առաջիկա պլաններ, հետիկա պլանները քննարկեցիք բրծակ, հիմա առաջիկան, մենք հավենք, հայ ազգ ջան, մեռնեմ ես քո սրտին, զոմբի ենք մենք երեխեք, այդքան հասկացա, ատում եք, այս ինչին են ինչին, զոմբիներ ընկած ապացուցում են Արցախցին ինչքան վատնա, հենց Արցախցին պրծավ, Հայաստանցին լավ է ապրելու, բոլոր զինված զոհված տղաների մայրերը երբ որ խոսում են, չպետք է իրանք շտկված մազեր ունենան, չպետք է իրանք հակուկապը ճիշտ լինի, իրանք պետք է սուսփուս նստեն տունը սքան դուշ չգան Նիկոլի հասի, խեղճ ամեն Նիկոլին մի մեղադրեք, այտենց բաներ են գրում այդ զոմբիները, հասկացանք այդ զոմբիները գրում են, ազգ ջան, քարտեզին կնայես ցավը տանեմ, ինձ կասես այդ քարտեզը, պրոստը Շուշի քարտեզին նայ, այդ ինչ պաշտպանության նախարարը, որ այդ քարտեզին նայելուց, քեզ ապացուցում է, որ ուժ ձև չկար բացի թուրքը մտնելու Շուշի։
Ու դու ոնց կարաս չհասկանաս։ Որ այն պլանը, որը ներկայացրել են Լևոն ու Նիկոլ երկուսն էլ գրել են, իրանց բերանով, ես իրա գրածն եմ ձեզ կարդացել, ինձ ատեք, ինչ ուզում եք ասեք, ապրածս երկիրը, չգիտեմ ընտանիքից հասցեին, դուք այտենց ձեզ ցածրացրել են, ես հասկանում եմ։ Բայց ես ուզում եմ մենք ողջ մնանք, անկախ նրանից ինչպիսի սոցիալական շերտ է եւ այո, ես ուզում եմ մենք ողջ, ես ուզում եմ ոչ մի հայ չմեռնի։ Դրա համար եմ խոսում։ Ինձ կարաք բացատրեք։ Դուք չեք հասկանում, որ այդ կետերը, որ այս աղմախը պետքա ստորագրի, իսկ ես մյուս աղմախները պադո շերեսով ուզում են իշխանության մնան, Թուրքի հետ համագործակցած, որոնք ծնկաչոք չեն աղերսում, չեն հայցում, չեն միանում իրենց ազգին այսօր Դավիթ Տոնոյան, Օնիկ Գասպարյան։ Այդ երկրում, որ ես ապրում եմ, այստեղ, որ ես աշխատել եմ պաշտպանության հետազոտությունների կենտրոնում, պաշտպանության նախարարները այս երկրում ամեն ծառայող տղու համարում են իրանց երեխեն։ Պաշտպանում են ամեն այս երեխու։ Դու պաշտպանում ես այն անհասկանալի խուճուճահեր գոյակցությանը, որ այն նման խոսքով արտահայտվող հայ կնոջ լայվին գալիս են Սփյուռքից ստացած գումարով, որ պետք է բանակ գնար, որից օգտվում է քո իմացած օլիգարխատը ու թաղային քուչի ավտարիտետները, որոնց հումում կուտեին իգիլականները Սիրիայում ու գալու են ուտեն։ Գալիս են ստե ջղայինիկ ու սմայլիկ են դնում։ Երբ որ ես խոսում եմ զոհված տղաների մասին, դու կարաս ասես, այդ քո տղեկն են զոհվել։ Ում տղեկն են զոհվել։ Դու քո ամեն բջիջով պատասխանատու ես ճամփի եզրին ընկած ամեն մի զոհված հայ զինվորի, ամեն մի շունչ չունեցող բջիջի համար, իրանց ամեն մի այսօր շունչ չունեցող բջիջ Աստծու անեծքը քո գլխին։ Քայլ արա, տղամարդկային, ազգդ փրկի։ Մի որբ թող քո ազգը։ Թուրքի հետ գործարք է կարել, ռուսի դեմ ես ուզում հելնես, քանի ավելորդ գլուխ ես ուտելու նորից։ Որ արդարացնես կապիտուլյացիան, որովհետև նատոն ես ուզում գա, դրա համար էր Թուրքից զենք առնում, Թուրքին զենք ծախում, Ռուսի ծախել ես Թուրքին, Թուրքը եկե ռուսը խփել, որ Հայաստանի հարաբերությունը Ռուսաստանի հետ փչանա։ Ցավը տանեմ, դու այդ տղեկի մասին մտածում էիր այդ ժամանակ։ Դու գիտեիր ես ինը կետերի մասին, չգիտեիր։ Գյուլի տեղը գիտես պաշտպանության նախարար, գիտես ինչ անես Գյուլի հետ։ Ընդդիմություն այսօր իրան կառավարությանը նիստի էին նստած։ Հայ ազգ այսօր այդ թափթփուկները նիստի էին նստած կառավարությունում։ Ձեր ցասումը մի օր է։ Ասում են դպրոցներում, տեղական ինքնակառավարման մարմիններում, նախարարություններում, պետական գերատեսչություններում աշխատողներին սպառնում են, եթե դուք ցույցի գնաք, մենք ձեզ գործից կանենք, չգիտեմ ինչ կանենք։ Այսօր գործից չանեն, վաղը թուրքն է գալու։ Այսօր դուս եկեք, վաղը թուրքը կարող է չգա։
Ձեր քայլով Շավարժ Քոչարյանի անունը նենց վրոդի գրելա, բայց չգիտես, խորհրդականներ Միայն Միկին հայ փոստի ղեկավարը, որ հրաշալի գրել դուրս է եկել Դրա համար հին ձեզ անթասիբ ասում ես թափթփուկները, որտեվ գիտեն ձեր թասիբը, ձեր ստամոքսից են կոմ չի անցնում, այնքան վատ եմ զգում, որ սենց եմ խոսում ձեր հետ, որտեվ ես չեմ ուզում հավատամ, որ ես այդ ազգն է, որ գրզոյի կանտորաներից սմայլիկ դնող, հայհոյան գրող, անհեր անմեր, երևի որ պլակոտ աղջիկներ եք դուք, չէ, ամեն մեկդ 20 հատ պրոֆիլով, տղամարդու պես հայհոյանքներ գրելու համար տղամարդու պրոֆիլներով, Դրանց կոմենտներից վախեցած, մնում եք ձեր պաշտոններին, սմայլիկ ջղայնիկից եք վախենում։ Ունենք մենք այդ թասիբը, ունենք մենք այդ արժանապատվությունը, թե պորոտախոս հպարտությունը մինչև թուրքը գա, որտև ռուսին ցույց եք տվել ձեր արևին կույսկին ու մայց, ու պարսիկին, ռուսն ու պարսիկն էլ խելքները հացի հետ կերել էին, հա? Ես չգիտեմ ձեր հետ ոնց խոսեմ, որտև իմ երկրի իմ քաղաքի մարդիկն եք, դուք մեր մարդիկն եք։ Դուք ուզում եք փողոցի ավտարից ելնեք, ուզում եք ԿՊ-ի 10-ով չի կլնեք, իշ գրող ու սևցավ ուզում եք ալնեք, ուզում եք բանը, չգիտեմ, զոմբի քշող ալնեք։ Թուրքը որ եկավ, ու Նիկոլը Սամայլոտը վրադը քաշեց, այդ Սամայլոտում ձեր համար հատկա 100% տեղ չկա։ Դուք եք զոմբի։ Թիվը ավելի շատ է, ու մենք այսօր շանս ունենք, շանս ավելին վերցնելու, որտև մեծ տերությունները ես բազում անգամներ եմ ասել, ոչ ոք ձեզ չի սպասելու, այս կապիկություն շոուն կարող եք շարունակել, ռեպրեսիաները հաս ասում ջան ՀՔՑ-ից կարա շարունակես, ԱԱՑ-ի չգիտեմ ինչերը շարունակեք, Տոնոյան շարունակի, Արծրուն շարունակի, վերցրու փրթի ազգի սիրտ այսենց հանի կեր, հում կեր, կերեք սաղի գլուխը, կերեք, 7000 կրվի դաշտում կերակ, ատենց վերցրու մի հատ 0 ավելացրու ինքդ կերեք այդ գլուխը ազգի։ Հետո, ասենք կերակ սաղին նստեցրիք, հետո, թուրքը գալու է ասի, վայսիչ լավ բալա ես արի քեզ սարքեմ թակավոր, Հյուսիս արևելյան, հյուսիս արևմտյան Սիրիայում, ինձ կարաս մի հատ քուրդ թակավոր ցույց տաս կամ սիրիացի կա տենց բան։ Դե հիմա միակ թակավորը թուրքն է։ Այս Ալիևն էլ էս շեշ որ սենց խնդում է։ Ռուսը ձերի տակ քաշեց Անկարայից անջատի, որ ինքն է գլխին բամփելու։ Այդ բամփելը գիտենք, բայց ձեր գլխին էլ է չի ախր բամփելու։ Մենք է դառնանք Շուշի սաղս Ռուսաստան մտնենք, հա։ Այդ խաղն է գնում։ Whatever the game, ինչ խաղ ուզում է լինի, դուս եկեք մարդավարի խոսացեք, խիեք վախեցած, դուք տղեկով չտեղեկացվածներով, Արմեն Սարգսյան, Դավիթ Տոնոյան, Օնիկ Գասպարյան, Զորեփ Մնացականյան, դուք գիտեք, հա, են Փաշինյան լակոտնը հետը, դուք գիտեք, որ մեզ համար դուք էլ չկաք, դուք ում հետ եք խոսում, դուք են ոչինչն եք, հանուն որի մենք սաղս պտի մեռնենք, Դուք այդ ոչինչն եք, որտեղ մենք հիմա ձեզ համարում ենք ոչնչություն, դուք մեզ ասելու բան չունեք, ես Նախիջևանի ճանապարհի մասին էլ խոսացի և ես ձեզ միշտ ասել էի, սա Լավրովի պլան չի, Փոլ Գոբլի պլանն է, ու մենք պետք է ամեն բան անեինք, Արցախ-Իրան սահման ունենալով մենք թույլ չենք տալիս, այս երրորդ համաշխարհայինը լինի, և դա հսկայական առաքելություն է։ Ամեն բան դեռ կորած չի, որտև այդ կռիվը մեզ չի հարցնելու, այդ կռիվը գալիս է։ Ու կախված նրանից, թե մենք որ ուժի հետ ենք, մենք կամ լինելու ենք, կամ չենք լինելու։ Այսօր մի թուրք փորձագետ ալ մոնիթորում հրապարակում է գրել, Ես շատ հուսով եմ, որ իմ լսարանը հիմա չի պակասի, երբ որ ես սկսում եմ վերլուծել պակասումը, հետո փորձանքը գալիս է, հետո գալիս ասում են մի հատ էլ կպատմես, այն որ այն ժամանակ պատմում էր, թե ոնց է փորձանքը գալիս։
Եկեք իրար հետ գլուխ գլխի տանք ու մտածենք, ինչ է կատարվում։ Գրելը Հարավ Կովկասյան նոր գործարքը հիշեցնում է 30 տարի առաջ նախագծված մի ծրագիր։ Եվ ասում է, որ չնայած փորձագետների մեծ մասը համարում են, որ Ռուսաստանն է այս գործարքից ամենաշատը շահել, իրականում ասում է Թուրքիան այս ձևով դարձավ տարածաշրջանային ուժ, որը իր մոտ չէր ստացվում։ Նիկոլի ստորագրությամբ Թուրքիան ունի լիրայի աճ առաջին անգամ այսքան ամիսների ժամանակ։ Թուրքիան եւ Ադրբեջանին ընձեռվում է հնարավորություն ոչ միայն ճանապարհ կառուցել, ոչ միայն Մեղրիցը հատված տալու, Էզլակոտը իսկ դա հաջորդ կայարանն է, այլ նաև նավթամուղագազամուղային ուղակի կապ ունենալ իրար հետ։ Այսինքն սա ուղղակիորեն ուղղված է Ռուսաստանի Դաշնության դեմ։ Այսինքն ռուսական ռազմական կոնտինգենտը, երբ որ եկավ շատ արագ մտավ ու կանգնեց, այդ նրա համար է, որ սա թույլ չտա իրականանա։ Ու ինքը չի նայելու։ Նիկոլն ու իր անասուն կնիկը քանի հատ զոմբո ֆեյք են աշխատացնում, քանի հատ ջղայնիկա սմայլիկներ են դնում։ Սաղ այդ ռոժներին էլ գալու է սմայլիկը նկարի, ռուս խաղապահով։ Այսպես նկարահանելու է այդ կադրերը, ոնց որ հիմա սաղ ռուսական տելեգրամ կանալներում ցույց են տալիս, ոնց է Տոնոյանը Թուրքի հետ գործարքի մեջ մտել ու խայտարակում է սաղ ազգը։ Դու խայտարակվեցիր, երբ որ իմ հայ զինվորի դիակը ես տեսա ճանապարհի կողքին թափված ու դա ցույց է տրվում Ռուսաստանում։ Հաջորդը լինելու է Խուճուճը ու իր դավաճան մարդը, ոնց են հայ ազգին մատնել Թուրքին, որովհետև ձեզնից պետք է տարածքը մաքրվի, որովհետև ազգերը պատրաստվում են մեծ պատերազմի։ Եվ ես գտնում եմ, որ ռուսը ավելի շահագրգռվածություն ունի, հայը ողջ մնա, մտածող հայը ընդ որում, խելացի տեսակի հայը, քան Նիկոլը։ Ու Նիկոլին սատարող բիոզանգված է, որտեղ դուք պետք է բիոզանգված լինեք, որ այսենց անջատված դուք տեսնեք այդ կադրերը, ու դուք չկանգնեք կառավարության առաջ ու ասեք, այ էշեր, հələ մի հատ դուրս եկեք կտուցի մեծ ստեղ խոսացեք։ Նշանակում է դու չունես գոյատևման բնաստ, նշանակում է ինչ-որ մեկը տեսնելու է քեզ մեղքանա ու գա քեզ պաշտպանի, ոնց որ անցած դարում։ Ու причем դու, քո տենց չգիտեմ, գիտես, ես տենց Կրասնոդար ապրածս վաղտիշ բիզնեսներ ունեի, տաքսու շոֆերի մտածելակերպով ու կեղտոտ գոքնոսով Վարդուշցիայի մտածելակերպով, որտե մենակ այդ բիդլոն կարա չհասկանա ինչ է նշանակում, ճանապարհի կողքին թողած հայ զինվորի մարմին, դու պետք է բիդլոն ես, դու պետք է սենց ստորին խավ, դու պետք է տախտուկ, այդ այնց են, որ հրապարակում ոչ ճրտիկ էր տալիս, ու գարմ էր թաղի, դե արի թաղի, գնա ճանապարից վերցրու ձերքով այդ Վարդուշ ու Վալոդ, հատ, հայ զինվորի ճանապարի կողքին լքված մարմին, գրկի քո կեղտոտ էությամբ, ոնց որ տրճիկ էիր տալիս հրապարակում, ու քայլելով Ղարաբաղից, քայլելով դուք քայլել եք սիրում, բեր ու դիր այդ տղու ծնողի դռան առաջը, բեր, այդ են ձեր քայլերն ու դեր տրճիկ տալը, դա համար ես դու բիդլո, Ode tu cu cearpacala șerteri masines mătațum. U cu martu cioro tachos poro tachos blota in kanki. Vor zerte sakin mețas gnaim khachchum asma mehka genofondi amar paim kargo lav material elni. Duk cheka machum. Vor misa tachos parchak dasalik. Meznit sarkets խայտարակության օբյեկտ։ Դուք նայեք իրա կողմից կիրթ ու գրագետ համարվող ամնասուն է ոնց է խոսում ձեր երկրի ղեկավարի մասին։ Ու դուք մտածեք, ոնց ձեզ հաշիվա ներկայացվելու 50 միլիարդ պետք է վճարես քո կոկոլի խփած սնարյադների համար թուրքերի գլխին։ Վարդուշ վճարելու ես։ Գիտեք խիա կոկոլը հանգիստ, որտեղ դու թուրքն է գալու քո գլխին Վարդուշ, ինքը թողելու է գնա։ Ինքը 50 միլիարդի համար վիզ չի դրել, ինքը իր փայ միլիարդի համար վիզը դրել ստացել է։ Այն ազգում դու պետք է ասես արա էսի թշնամիտ է, էսի ընկերը տա, որ պետք է բացատրես, էդի չազգա։
ու հավես չունես ապրելու արա չեմ ջոգում քո բիդլոյի պատճառով իմ նախնին պետք է մուշից գարսից սասունից զրկվի հիմա էլ արցախցին իր տնից որ կռվող ա որ դու բիոմասա ես արա այդ ինչ Երևանյան լոքշությունը այսօր նստը պետիցիա է գրել արա դուք ինչ եք արել ինչ պետիցիա է գրել դիմում բողոք դուք լավ եք արա դուք այդ կադրերը տենալուց ինչ վեվդ եք անում արա հկծը ածը չգի դուք ինչ վեվդ եք անում արա ձեր տղայքի դիակները ճապի կողքը պարկացար ինչ դիմում բողոք ձեր տիրում մայրիկ արա գնացեք հկծեի դեմ արա դատախազության դեմ գնացեք ցույց արեք ասեք գնա բռնի այդ աննասունին ընդուց ինձ մի գրեք ես ոնց խոսամ այ անզգամներ Արա ձեր մեջի հայը թաղել են արա, այդ դմդպույով ձեր մեջի հային թաղեցին արա, թուրք եք դարել արա։ Թուրքի համար դուք հլը հայ եք հասկանում եք, գալիս է մորթելու արա։ Իրա բերանով գրածը կարդամ, ինձ չեք սիրում, չեք ուզում լսեք, իրա բերանով գրածը կարդամ, մի գնացեք ստեղից, լսեք ինչ է թուրքը ձեր մասին ասում։ Գրակ այդ խոսք լսեք, որ երկիրը բարի չտակ ձեր տիրոջ մայրիկը։ Այս երկրում հիմա սպասում են մի այդ հարավից մի հատ հարցակում, մի հատ է հյուսիսից։ Թուրքերը Ղարաբաղը ուսումնասիրել են, ոնց բեսպիլոտնիկով մեր տղեկին տենց արին։ Ասում է հիմա էլ Հունաստանի հյուսիսից մտնելու ենք անենք, այդ քո նատոնա Դավիթ Տոնոյան։ Ազգշունչը պահած նստած սպասում է, մարդունակ, այստեղ աշխատում է։ Ոչ մեկի մերը տերը չգիտեմ ինչի չի թաղում, չի գարգռում, չի տրճիկ տալիս, հոդուք հայ ված չեկարա։ Եկավ ես երկրի արտգործ նախարարը, եկավ երկու բարձես բացատրի, զորը, որտեղ եկացված չէիր, բաց տեղի արտգործ նախարարը եկավ կեզ տեղ եկացվեց այն հայվան։ Այդ ինչը ձեզ խոստացել թուրքը։ Իչել եք թալյատի բիսետկա, մերրակ նարդի խաղալով արա, մերրան այն Դավիթ Տոնոյան արա, զզվծրիկ տողիք իսկականից։ Անդիմությունն է դրսից կանգնս նայում ասում ես ինչ քարտը խաղա, այն ինչ բանը խաղա, զարը սենց կցի։ Ես ինչ վիճակա ձեր վիճակը։ Սրան ձերպակալես նրա տան դիմաց կամերաները դրել են Վանեցյանի տունը, ու որ բիդլոն նստի, զոմբին նստի, հեզլը Վանեցյանի տունը նայ, բա քատոնը նայ արա, փողոցը պտի ապրի արա, դղյակ չի չէ, բա իշ պտի անեք։ Հոլանդիայում նպաստով ապրող ինչ-որ աննասուն կոմենտ է գրում։ Գլենդելում ապրող, աննասուն զանգված բիդլոն, ամեն հայկական համայնքիրա բիդլոյի համար, ամեն մեկս այդ զոմբիների համար պատասխանատու ենք։ Մենք դրեք կարգի հրավիրեք դրանց։ Աղ էտ եկել է երկիր են կորցնում, ենի են դե, գնում են ինդե, կամ էլ լրատվականներով պակ է կչորտու այդ կոմենտները։ Կչորտու արա ռեյտինգ արա հայերիկ եք կորցնում, վաղը թուրքական պրեսա եք գրելու։ Ոնց որ հայ չլնեն հորսարը բարը, ոնց որ հայ բացում ես ասում ես ինչ ցեղա, այս չա գրում։ Այսօվա, ես տեղեկացված չեմ եղել, հա, տատիկ 40-րդ անգամ մեռել էր, տնային աշխատանքը չէիր արել, ասում շունը տորագիրը ծամել էր, գցել էր ձիվանի տակ չէիր կարում անել, հա։ Այս ինչ վիճակա, պատասխանատվություն չեն պահանջում նախարարից պաշտպանության, որի զինվորին այսօր ցույց է տալի ռուս խաղաղապահը, դիակը ընկած է ճամպի կողքը։ Քո ազգը այնքանով, որ դա տեսնելուց ինքը վիվդա անում, ինքը ասում է մի րոպե։ Այսում ձերքի ձեռագործ աշխատանքն է։ Խուչուչ, մի հատ տենց մազերից վենած բան, գնա կանգնի է ճամպի կողքը, մի հատ սենց պազիրով կար, ասես մի հատ նկարվի, մի հատ տենանք էլի, սիրուն ես նայվում այդ պեյզաժի հետ, կյանք, գնա նկարվի, ես քո տիրոջ մայրիկը, պետիցիա են գրե, լավ էլի արա, հորս արև իսկականից,
Դանիայում եք ապրում, արա։ Սկի Դանիայում այտենց հարցերով պետիցիա չեն գրում, դնում գյուլում են ուղղակի ռազմական տրիբունալ, արա։ Պետիցիա։ Օրենքով, բերեք դրեք թող պատմեն։ Ով ում ինչա տվե, ոնց է տվե, ինչ ուզում լսեմ, արա։ Այդ է դեմոկրատիան, ուզում եմ դժվարա դեմոկրատիան։ Սաղորը հելնեք իրար սպառնը կամ է տակները տանեք նստեք տների մեջ։ Գնաց սրա տունը նկարեն, նրա տունը սրան բերման ենթարկեցին, նրան հա օքեյ, սաղ 90-ականները տեսել ենք, ամեն գիշեր կրակոցներ էր, աչ ու ձախ սաղ իրար գյուլում են, հա հետո դրանից ինչ եղավ։ Ցեղասպանվում ենք, էլի ոբշեմ, այս սաղ, այս ամեն ինչը ցեղասպան, ես նայում եմ ոնց է ցեղասպանվում իմ ազգը։ Այս շոուն արդեն։ Քանի տարի ես նայում եմ ոնց է ցեղասպանվում իմ ազգը։ Որտեվ սկզբում քո մեջ մորալն է սատկում, քո արժեքն է սատկում, դու զգոն չես։ Հետո դու թաղում ես քո մեջ նարեկացուն կոմիտասին, ասում ես բդլոյ եմ հորս արև հպարտեմ իմ բդլոյությամբ։ Ու հետո դու դա դառնում ես լեշ ես դառնում դու։ Հետո նեղանում ես, որ լեշը այն մնացած այն գիշատիչները չեն գալի, չեն հավաքում, չեն մաքրում, չեն տանում։ Twitter-ով էլ գնաց։ Ես ձեզ աղաչում եմ, խնդրում եմ։ Այս թուրքի գրած որ պետք է կարդամ, այսօր որ գրել է, խնդրում եմ։ Աղաչում եմ ուշադիր լսեք։ Ես համ կկցեմ, եւ որ կցում եմ ասում եք անգլերենը չհասկացա։ Անգլերենը կարդում եմ ասում եք երկար լայվը։ Please, խնդրում եմ, աղաչում եմ։ Ես հրապարակի ժողով չեմ անում, ես փրկիչ չեմ, չգիտեմ ինչ չեմ։ Խնդրում եմ, եկեք լսենք, մի քիչ ուղեղներս աշխատացնենք։ Խնդրում եմ, աղաչում եմ ուղակի։ Գրողի անունը Չենգիզ Քանդարա, okay? Ու ինքը տենց կկարդամ, в общем, պաշտոնը։ The losers of the 6-week war between Armenia and Azerbaijan are beyond any doubt Armenia and Karabakh Armenians. Turkey is among the winners. Though who won what and how are matters of debate, particularly Ankara's gains. Ինքը հիմա Անկարայի պերսպեկտիվան է ցույց տալիս։ Հա, ինքը ասում է, որ հայերը կորցրեցին ու Թուրքիան շահել է։ Հիմա Թուրքիայի շահածներն է մեզ բացատրում ինչ է։ Իրենք ինչ են ձեռք բերում։ Ասում է, որ նոյեմբերի 10-ի զինադադարի գործարքի բովանդակությունը մեզ տալիս է հնարավորություն, որպեսզի մենք որոշակի բացառիկ տեղեկատվություն կիսենք, ինքն է էլի կիսվում իրար ձեռն փորձից, իր դյադյա էլ, տես տարիքով մարդ է, Լեռնային Ղարաբաղի հակամարտության պատմությունից, որը ես ինքը, այսինքն այս Չենգիզը չի հանրայնացրել մինչև այսօր։ Փետրվարի 92 թվականի փետրվարին Թուրքիայի նախագահ Թուրգուտ Օզալը, ես ինձ համ կարդում եմ, համ թարգմանում եմ, եթե մտային ինչ-որ բան եղավ, կշտկեմ, ներողություն դրա համար։ Anyway, 92-ի թվականին Թուրքիայի նախագահ Թուրգուտ Օզալը ինձ հանձնարարել էր այդ Չենգիզին, որպեսզի նա երկակի միջանցքներ բացելու առաջարկ ներկայացնի այն ժամանակվա Ադրբեջանի նախագահ Այազ Մութալիբովին։ Այդ առաջարկը հետապնդում էր մի այնպիսի նպատակ, որպեսզի լուծում բերեր այն ժամանակ դեռևս նոր բռնկված Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, այնպիսի ծրագրի միջոցով, որը կապահովեր տարածքային փոխանակում Ադրբեջանի եւ Հայաստանի միջև։ Երկու նախկին խորհրդային հանրապետություններն էլ նոր էին դարձել անկախ։ Այդ գործարքով մեկ միջանցք պետք է բացվեր Ադրբեջանի ուրեմն Լաչինով, որը պետք է կապեր Լաչինը հիմնականում հայաբնակ Ղարաբաղը պետք է կապեր Հայաստանի հետ, դրա դիմաց Նախիջևանի ինքնավար հանրապետությունը, որը ադրբեջանական էքսկլավ էր, այսինքն փակված տարածք էր, որը կտրված էր ադրբեջանական հիմնական տարածքից հայկական մի փոքր գծի այսենց հողով, որի հետ Թուրքիան կիսում է 10 կիլոմետր սահման, հա, պետք է այդ տարածքը փոխանակեր տար Ադրբեջանին, 43 կիլոմետր միջանցք բացելով հայկական տարածքով Զանգեզուրից, որը նաև ունդեղ ասում է, որ խոսք գնում է Մեղրի մասին։ Մեղրի տարածաշրջանը գեոռազմավարական կարևորություն ունի Հայաստանի համար իր դիրքի պատճառով, որովհետև
այնպիսի դիրքավորում ունի իրանյան սահմանի հետ, որը կենսական անհրաժեշտություն է ներկայացնում Հայաստանի համար։ Այս գրումը թուրքը Այն որ ձեր Նիկոլը կանգնում էր ու ասում էր, որ ինքը գեոքաղաքականությամբ չի զբաղվելու, որտեղ դրանից ոչ մի շահ չկա, սա Թուրքի շահախնդրությունն է գեոքաղաքականությամբ զբաղվելիս։ Թուրքը ձեզ ասում է, ինչքան կարևոր է քո համար մեղրին։ Իսկ Նիկոլը ու Իրակնիկը ասում են, հանեք մեղրին տվեք։ Լևոնը ասում է, հանեք տվեք, դեռևս 2001 թվից։ Ոչ թե ես ասում եմ ձեր Նիկոլը վատն է, ոչ, ասում եմ ինչ որ ինքը նախաձեռնել է, դա թուրքական ծրագիր է, ուղեղ ենք չի աշխատացնում, ինչը թուրքին լավ է, հային ավտոմատ վատ է։ Նիկոլի համար անպայման չի, որ ինչը թուրքին լավ է, հային վատ է, ասում է թուրքին լավ է, հային էլ է լավ, ես տենց բան չգիտեմ։ Ձերբակալեցին Արթուր Դանիելյանին, okay. Ուրեմն, in addition to settling Nagorno-Karabakh conflict, այսինքն Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծման ի հավելում, Օզալը նաև նպատակ ուներ առաջ տանելու Թուրքիայի շահերը։ Նա ցանկանում էր կապել Թուրքիան Ադրբեջանի հետ Նախիջևանի միջոցով եւ ծրագիրը այնպիսին էր, որ Թուրքիան այդպիսով ուղղակի կապ կունենա Կասպից ծովի հետ եւ միանգամից ելք կունենա դեպի կենտրոնական Ասիայի թրքալեզու հանրապետություններ։ Այսինքն սա այն է, ինչ որ ես անցյալ օրը կարդացի նույն Նիկոլի 2001 թվականի հոդվածում։ Սա կասեցնող ցանկացած հայի այսօր Նիկոլը բանտարկել է տալիս, սպառնալիքները հնչեցնում, որտեվ եթե ես այսպիսի մասնագետ եմ, ես գիտեմ տեսա, որ հիմա գրում եք, որ Արտուր Արիստավալի եւ այլն Բոլորին ձերբակալում են, սպառնում են, որովհետև մենք չենք ցանկանում, որպեսզի թուրքական ծրագիրը իրականանա Հայաստանում, չէ՞, Նիկոլ Փաշինյան, Դավիթ Տոնոյան, Օնիկ Գասպարյան, Զորակ Մնացականյան, Արմեն Սարգսյան, չէ՞, որովհետև մենք չենք ուզում, որպեսզի այս թուրքական ծրագիրը իրականանա, չէ՞, որովհետև դուք ուզում եք ստորագրեք, չէ՞։ Հիմա ես թուրքի պատմածը ձեզ պատմեմ։ Պոտենցիալ տնտեսական եւ առևտրային հնարավորությունները շատ արագ զարգացող հետ սառը պատերազմյան երկրներում, եթե հաշվի չառնենք անգամ, Թուրքիան միևնույն է ցանկանալու էր ձեռք բերել նոր ազդեցության գոտիներ, որպեսզի դառնա ամենանշանակալի տարածաշրջանային ուժը, խաղացողը։ Օզալը ասում է ինձ, այս Չենգիզին, Մասնավոր խոսակցության մեջ ասաց Մութալիբովին ասեք, որ եթե նա համաձայնվի այս երկակի միջանցքը բացելու ծրագրին, ես կկարողանամ ձեռք բերել ամերիկյան հովանավորչություն այդ ծրագիրն իրականացնելու համար, որովհետև, ինչու Գրիգոր աղա, որովհետև Թուրքիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները ռազմավարական դաշնակիցներ են։ Հայաստանը եւ Ռուսաստանի դաշնությունը ընդཐུպ մինչեւ 2018-ի եզությունները եւս ռազմավարական դաշնակիցներ էին։ Այն ինչ որ Ռուսաստանի դաշնությունը իրականացնում է այսօրվա Անդրկովկասում վիզավի Թուրքիայի ոչ թե ռազմավարական համագործակցություն է, այլ հակառակորդների դիրքավորում է։ Չի կարող Ռուսաստանի դաշնությունը լինել ռազմավարական գործընկեր այնպիսի երկրի հետ, որը ռազմավարական ստրատեգիական գործընկեր է ԱՄՆ-ի հետ, որը հետամուտ է Ռուսաստանի Դաշնության շահերի ոտնահարմանը եւ այլն, ինչի մասին առավոտից իրիկուն խոսում է Պուտինը, Լավրովը, Շոյգուն, մնացածը։ Ուրեմն, շատ ավելի հետո ես իմացա, որ այս առաջարկված գործարքը նախորոք քննարկված է եղել Թուրգուտ Օզալի եւ Ջորջ Բուշի միջև, ավակի միջև։ Հա, երբ որ Բուշը այցելում էր Թուրքիա 91 թվականի հուլիսին։ Հիմա ասեմ ձեզ Պոմպեոն էլ է գալու Ստամբուլ։ Պոմպեոն սկսել է 7 երկրներով մի հատ տուրպայիստ կա սկսել, որովհետև գնում է դիրքավորում։ Այն պատերազմի որ գալիս է։ Ուրեմն, որոշակի քաղվածքներ այդ խոսակցությունից հրապարակված էին Հայ ազգային ինստիտուտի հայկական հետազոտական կենտրոնի կողմից, Ամերիկայում այնքը գտնվում, Բուշը հարցրել էր Օզալին,
ինչ էր կատարվելու հայերի հետ Մեղրի շրջանում, եթե այս ծրագիրը իրականանար։ Ինչ կլիներ հայերի հետ, հա? Բուշը ասում է դու ինձ sense բան ես ուզում ես հովանավորեմ, հայերի հետ ինչ է լինելու։ Հիմա կարդում եմ պատասխանը։ Ուղակի word for word Օզալը ինչ է պատասխանել։ Altogether, not more than 50,000 people would have to be moved. Otherwise, this war will continue forever. Ozal was quoted as saying in response, adding that the plan would render new Turkic republics more independent of Russia by strengthening their ties with Turkey. Ozalը պատասխանել է. Բոլորը միասին Մեղրի շրջանում, այն տարածքում, որտեղ մենք ուզում ենք այդ ճանապարհը անցնի, ապրում է 50,000 մարդ։ Գլուխ էլի։ Իրանք տենց են հաշվում։ Այս 50,000 հոգին պետք է տեղաշարժվի ընդեղից։ Ես չեմ ասում, okay, ասելա այս թուրքը, այն ծրագիրը, որի մասին մենք այսօր տեսնում ենք այն թղթում, որը Նիկոլ ուզում է ստորագրի, ինչի համար բոլորին սպառնում է, բանտարկում է, ինչի համար իր իշխանության մարդիկ գնացել են գործարքի թուրքերի հետ։ 50,000 մարդ Մեղրից պետքա տեղա փոխվի։ Եվ որ թուրքը հայա տեղա փոխում, почему-то տեղափոխման իտոգը լինում է սպանված հայը, ճանապարհի կողքին ընկած, մորթված հայը։ Կամ տնավերեղած ու առհասարակ տարածաշրջանից հեռացած, որտեղ ինքը լուծում է իր 2023-ի հարցը, իր լուծումը ինքը գտնում է իր Մոսկվայի պայմանագրի, Ղարսի պայմանագրի վերջնական լուծումը։ Ու ասում է, եթե այդ մարդկանց ընդեղից չհեռացնենք այդ ճանապարհը կառուցելուց, այս պատերազմը հա շարունակվելու է, այսինքն ինքը նաև սպառնում է։ Դրանց կհանես կամ ես ոչ մի բան չեմ անում։ Ինչի, որովհետև այդ իր շահերից է, հետո բացատրում է ինչ որն է Բուշի համար առավելությունը, եթե ինքը այդ միջանցքը բացեց, ու ինչի է ինքը 50,000 հայ գլուխ ուզում իր կատարած ծառայության դիմաց։ Ինքը ասում է, այդպիսով ես կկարողանամ թրքալեզու հանրապետություններին ավելի անկախացնել Ռուսաստանից, ավելի ուժեղացնելով իրենց կապը Թուրքիայի հետ։ Հետո ասում է, Bush wondered if Azerbaijan might be interested in such a land swap and said that the US would consider a follow-up. Bush-ն էլ մտածեց, դե գոնե մի հատ sense շանս տանք, տեսնենք Ադրբեջանը հետաքրքրված է sense ծրագրով հողերի փոխանակման։ Ու եթե հա, Միացյալ Նահանգները հետամուտ կլինեն այս ծրագրի իրականացմանը։ Քանի որ ասում է այն ժամանակ որևէ ուղակի թռիչքներ չկային Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև, օդային կապ չկար, ես միանգամից ճանապարհ ընկա, այսինքն այս Չենգիզը։ Ուրեմն 2 օր տևած ճամփորդությունից հետո ես հասա Բաքու Վրաստանի միջոցով, հանդիպեցի Մութալիբովի հետ, որը Ադրբեջանի Հանրապետության առաջին նախագահն էր Խորհրդային Միությունից անկախանալուց հետո։ Մութալիբովը նախկին կոմունիստական կուսակցության ղեկավար էր, որը դիտարկվում էր ավելի շատ որպես Մոսկվայի մարդ։ Ես ասում եմ, տենց cover է ընդունել, cover-ը ոնց պատկերացնեմ, ինքը ուրեմն հատուկ ծառայության, հատուկ հանձնարարությամբ է գնացել Բաքու, բայց ինքը ձևացրել է, որ ինքը իբրև թե ժուրնալիստ է, որպես ես տուրպայեստկան իրականացնի։ Ու ասում է, ես սկզբում իրեն մոտեցա որպես լրագրող, իբրև թե լրագրող Թուրքիայից, որը ցանկանում է իրենից հարցազրույց վերցնել թուրքական օրաթերթի համար, այդ հարցազրույցից հետո ես բացահայտեցի իրեն իմ հիմնական նկրտումը այս այցը կատարելիս, իրեն փոխանցելով Օզալի առաջարկը։ Ես շեշտեցի, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը եւս սպասվում էր, որ կաջակցի այս ծրագիրը, եթե Մութալիբովը այն ընդունի։ Մութալիբովը առանց, ուրեմն without hesitation, ինչպես է հայերեն, առանց խուսանավելու կամ նույնիսկ առանց մտածելու, միանգամից ինձ մերժեց։ Նա ինձ ասաց, Լաչինը միևնույն է մերն է, Զանգեզուրն էլ է մերը։ Դա ադրբեջանական տարածք է, որը Հայաստանի կողմից
անարդարացիորեն խլված է մեզնից 1920 թվականին։ Մենք ամեն ինչ պետք է անենք այն վերականգնելու համար եւ մերը դարձնելու համար։ Մենք ինչի պետք է մտածենք Լաչինի մասին։ Հա? Ինչու մենք զիջենք մեր Լաչինը, որպեսզի ստանանք մեր Զանգեզուրը, ասում է։ Ինչպես նաեւ ինքը ինձ մեսիջ ուղարկեց իմ միջոցով Օզալին, խնդրելով իր թուրքական գործընկերոջը չօգնել Հեյդար Ալիևին, որը այն ժամանակ Նախիջևանի խորհրդարանի խոսնակն էր։ Ու այստեղ Մութալիբովի խոսքն է ցիտում։ Ալիևը շատ ամբիցիոզ կերպար է։ Ինքը չի մնալու Նախիջևանում, ինքը Բաքուն է ուզում։ Եվ պարոն Օզալը պետք է հասկանա Ալիևի իրական շարժառիթները։ Այսօրվա Ալիևը այդ Ալիևի տղան է։ Այսօր նա նախագահ է, եւ այդ մյուս Հայր Ալիևը Ադրբեջանի նախագահ դարձավ այդ 93 թվականին։ Իմ հանդիպումից Մութալիբովի հետ 1 ամիս անց Մութալիբովը հրաժարական տվեց, որովհետեւ կար հանրային ճնշում, քանի որ նա կորցրել էր ադրբեջանական տարածքներ, եւ քանի որ ադրբեջանցիներ տարհանվել էին հայկական զորքերի աշխատանքի շնորհիվ, ու գործողությունների շնորհիվ։ Դրանից հետո ես չեմ էլ բացահայտել այս հանդիպման մասին որևէ տվյալ, ինչպես նաեւ երբեք չի խոսել Օզալի կողմից կատարված հողերի փոխանակման այս առաջարկի մասին։ 93 թվականին նախագահությունը ստանձնելուց ի վեր Ալիև հայրը վերցրել էր այս գաղափարը հողերի փոխանակման եւ դրել էր Հայաստանի հետ խոսակցություններում սեղանին, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանի հետ։ Ուրեմն Քոչարյանը հրաժարվել էր հանձնել Մեղրին։ Երկու ղեկավարները խոսել էին միայն սուվերեն, այսպես կոչված սուվերեն ճանապարհի, սուվերեն միջանցքի մասին, որը միգուցե հնարավորություն կտար Նախիջևանին կապ ունենալ Ադրբեջանի հետ մեկ մայրուղու միջոցով հարավային Հայաստանի տարածքով, այսինքն առանց տարածք զիջելու, բայց Ալիևը դրա փոխարեն պետք է ճանաչեր Լեռնային Ղարաբաղի անկախությունը, որպես հանրապետություն անկախ, եւ հանձներ Լաչինի տարածքը, ճանաչելով այն որպես հայկական տարածք։ Այս ուրեմն ես կարդում եմ կոնկրետ գրված, ինչպես որ ասել է ուրեմն թուրքը։ Այս թուրքը։ Երեխեք ջան, ես կարամ սրա մասին խոսամ, ես գիտեմ, որ իրանց բռնում են, ես գիտեմ, ես ամբողջ օրը կարդում եմ, ես լայվ եմ անում սրա մասին խոսամ։ Կարամ ես սրա մասին խոսամ, որովհետև սրա հետ է կապված այդ ամեն ինչը, որ կատարվում է։ Please, եթե ձեզ դժվար է հետևելը չեք կարողանում բան, ես կհասկանամ, բայց ես պետքա սա արձանագրեմ, սա պետքա լինի վիդեո տարբերակով։ Հետո երբ որ տենց կարողանաք դիտել բան, նստեք լսեք։ Ես գիտեմ, որ իրանց ձերբակալում են, սպասվում են ռեպրեսիաներ, ես գտնում եմ, որ ընդդիմությունը սխալ արել, որ տուն է գնացել, ես գտնում եմ, որ կոկոլենց արած Մայդանին, թրքա հովանավորված Մայդանին, պետքա անտի-Մայդան։ Ես ձեզ ասում եմ, որ թուրքը իրա բերանով ասել է, Թուրքը իրա բերանով ասել է, որ Քոչարյանը ասել է չէ։ Մենք Մեղրին չենք տալիս, Թուրքին ոչ մի տարածք չենք փոխանակում։ Քեզ պետքա կյանքի ճանապարհ Թուրքիայից Նախիջևանով գա անցնի հայկական տարածքով, որ դու Ադրբեջանի հետ կապ ունենաս, այդ կանցնի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքով։ Ու մենք այդ հնարավորությունը քեզ կընձեռենք, եթե դու ճանաչես Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը որպես անկախ պետություն եւ տաս Լաչինի տարածքը եւ դա էլ ճանաչես որպես հայկական տարածք, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածք։ Սա թուրքը ասում, ես կկցեմ, որ Սմայլիկա ջղայնիկային են մնացած թուրքը, որը հատուկ նշանակման գործողություններ է իրականացրել Թուրգուտ Օզալի հանձնակատարն է եղել։ Որ դուք տեսնեք, որ Լևոնը եւ Նիկոլը իրականացնում են թուրքական ծրագիր, ցանկացած մեկ ով որ այսօր սատարում է Նիկոլ Փաշինյանին, իր հետ նստում է խոսում է իրեն դիմա պարոն վարչապետով, դուք սաղը թուրքի ծառայ եք։ Ում դուք ձերբակալում եք, որովհետև նա ոտքի է կանգնել թուրքի դեմ եւ չի ուզում հայ ազգի բնաջնջում։
Այն սաղ սուտը, որ ձեր Նիկոլն ու Լևոն արել են, իբր թե Ռոբերտ Քոչյանը մեղրի է հանձնում, ես ձեզ հանձնում եմ Թուրքի հատուկ հանձնակատարի հատուկ նշանակման գրվածը ալ մոնիտորում, իրանց պրեսայում, իրա բերանով, ես ձեզ այդ եմ տալիս։ Գիտելիքով զինվեք, հավատքով զինվեք հայրենիքի հանդեպ, ու սաղ ֆեյքային ֆաբրիկաները գնացեք շտուրմավաճարեք, հանեք այդ լակոտներին, ու գլենդելից խոսացող փարչակների բերանները փակեք, ընդ դաշնակցություն չկա, չեմ հասկանում։ Հայրենիքը վտանգի մեջ է։ Ու այս թուրքի գրածով եմ ձեզ պատմում, որ կարողանաք լսեք հասկանաք։ Այսինչ օրն ենք հասել։ Հային չի կարում լսի, չեր ես թուրք եմ մեսիջը փոխանցում։ Ռոբերտ Քոչյանի կատարած այս առաջարկից հետո Ալիևը հեսա, but Aliyev stepped away from the plan in 2001. Ալիևը ծրագրից հրաժարվեց 2001-ին, նույն 2001-ին, երբ որ Լևոնն ու Նիկոլը նորից շրջանառել են այդ թեման։ Մեղրին Նախիջևանը տանք Թուրքիային, իբր թե Սերգոն լավ ապրի։ Ես ձեր սաղի թրքամետների տիրումերը։ Եվ դա կատարեց, այդ հրաժարվելը կատարեց գագաթաժողովի ժամանակ, որը տեղի էր ունենում Միացյալ Նահանգներում Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ։ Coincidentally, զուգադիպությամբ, ասում է, ամերիկացիները եւս ունեին իրենց առաջարկը հակամարտության կարգավորմամբ, որը շատ նման էր Օզալի առաջարկին, որովհետև Թուրքիան եւ ԱՄՆ-ը ռազմավարական դաշնակիցներ են։ Այդ ես չեմ ասում, այդ ասում է թե Թուրքիայի պաշտպանության նախարարության ռազմավարական ծրագիրը, եւ թե ԱՄՆ-ի Պենտագոնի, եւ թե ՆԱՏՕ-ի։ Այս առաջարկը, որը կոչվում է The Global Plan, Գոբլի պլանը, որովհետև անվանված է նախկին ԱՄՆ արտգործ նախարարության պաշտոնատար անձի Փոլ Գոբլի անունով, պլանավորում էր, նախատեսում էր, որ թողնելով Ղարաբաղը եւ Լաչինը Հայաստանին, կարելի էր փոխանակում կատարել եւ տալ մեղրին, ամբողջ մեղրի տարածքը տալ ադրբեջանցիներին, բայց հայերը մնացին այդ ծրագրին դեմ։ Նրանք չէին ցանկանում երբևէ տալ մեղրի միջանցքը, որպեսի կապվեր Նախիջևանը Ադրբեջանի հետ, որովհետև եթե նրանք զիջեին դա այդ տարածքը Թուրքիային, հայկական վերլուծաբանները դա նկարագրում են որպես the pan-Turkish superhighway։ Դա կլիներ pan-թուրքիզմի սուպեր մայրուղին։ Այսինքն մենք մեր ձեռով ինքնասպանություն ենք գործում։ Դատելով ներկայիս նոյեմբերի 10-ի գործարքի տեքստում տեղ գտած 6-րդ եւ 9-րդ կետերից այս գործարքը շատ նման է այն գործարքին, որը անջատ հայկական եւ ադրբեջանական կողմերին ներկայացվել էր ԱՄՆ-ի եւ Թուրքիայի կողմից 3 տասնամյակ առաջ։ Ըստ 6-րդ կետի Հայաստանը պետք է վերադարձնի Լաչինի Բերձորի տարածաշրջանը Ադրբեջանին եւ ռուսական խաղաղապահ առաքելությունը այնտեղ կներգրավվի ապահովելու Լաչինի միջանցքի անվտանգությունը։ 9-րդ կետի համաձայն անվտանգության գոտի պետք է ստեղծվի Նախիջևանի եւ Ադրբեջանի միջև եւ այս միջանցքը պետք է ապահովագրվի ռուսաստանյան խաղաղապահ զորքերի կողմից։ Ինչ է եղել։ Ադրբեջանը եւ Թավշյա հայկական իշխանությունը խաղալով ամերիկա-թուրքական նատոյական բրիտանական այսինքն ծրագրի շրջանակներում ցանկացել են իրականացնել այս խայտարակ գործարքը։ Նպատակը Ռուսաստանին այնտեղից հանելն է։ ԱՄՆ չի ցանկանում այնտեղ լինեն ռուս խաղաղապահներ։ Ցանկացել են իբրև թե փոխանակումը անեն, բայց քանի որ թուրքը թուրք է Նիկոլ, ինքը քեզ չի ասել, որ եթե դու իրան Լաչին ես խոստանում, ինքը սա Ղարաբաղն է վերցնելու։ Երբ որ ռուսը տեսել է, որ դու անդադ հրաժարվում ես,
Մեկը մյուսից ավելի լավ գործարքներից, որոնք գնալով ավելի ու ավելի են վաթարանում, որտեվ դու Քոկինը ու Դավիթ Տոնոյանը ու Արծրունը ու Արայիկ Հարությունյանը, Սյամոն Բաբայան, այն մյուսները, որ սաղը տես գործարքի մեջ եք եղել։ Խաղը տանում եք նենց, որ մենք պարտվենք, որ յանեմ թե ուրիշ ճար չկար, որ թուրքը սկսի տենց աշխատել, ու դառնում է վիճակ անկառավարելի, ինք առանց ձեզ սպասելու, բերում խաղաղապահը կանգնացնում է։ Ու ասում է, դաժե եթե այս երկու կարիդորը պտի լինի, ատեղ իմ զորքը պտի կանգնի, որովհետև ռուսը, չինացին եւ իրանցին չի ուզում պան թուրքիստական սուպեր մայրուղի։ Եվ այդտեղ մեր շահերը իրենց հետ են համընկնում։ Դուք ուզում եք գլենդելում, չգիտեմ քանի տոպրակներ, չգիտեմ չիփս կերեք, կոկա-կոլա խմեք, սատկեք, ձեր ուղեղի բջիջները մեռն են։ Ինչքան ուզում եք դուք դանիա շվեդական ԼԳԲՏ-ական անկրոն անարժեք հասարակություններ տեսնելու երազանքով ապրեք Երևանի կաֆեներում, փաբերում, ինչ գրողուսև ջանդամ ուզում եք կերեք։ Եթե դուք ձեր վզներից, ձեր կյանքի ցանկությունը դուք ձեր եք քաշել դրանից, ռուսը ու պարսիկ ու չինացին իրանք իրանք կյանքից ձեր չեն քաշել, իրանք բան թուրանական ոչ մի եզություն չեն ուզում իրանք քթի տակ։ Սկամ բան։ Այսինքն այն զիջումը, որ ձեր թավշյա իշխանությունը արել է, որ յանամ թե դուք այտենց նատոյի պես Թիֆլիսի համայնքով ապրեք ձեզ զգա չաղ ու բախտավոր ու չգիտեմ ինչ գրողուսև ջանդամ, ռուսը կասեցրել է, որովհետև իր ազգային անվտանգության պրոբլեմն է ստեղ դրված։ Ու այսօր ամերիկացու պրոբլեմը ռուս խաղաղապահն է։ Համար ինք ուզում էր վրազեր գալ Ղարաբաղում, մի հատ Ստեփանակերտ մնար, դրանից մեկ յանում Երուսաղեմ սարքեր, մեջը մի հատ հյուպատոսարան դներ, սաղիգիլը բերել լցնել Ղարաբաղ, սարքեր մուսուլմանացներ, հետո սարքեր Ադրբեջան ու սաղիտ նաղդեր Թուրքի վրա, որովհետև թուրքը ստեղ ասում է Բուշի հետ հանդիպմանը։ Ասում աղբեր, ես քեզ տալիս եմ կենտրոնական Ասիայի թրքալեզու սաղ ժողովուրդներից բաղկացած եկաբանակ, որով դու կարաս, դու զգաս Չինաստանի դեմ, Իրանի դեմ, Ռուսաստանի դեմ։ Ես հիմա դրա դիմաց, քեզնից 50,000 հայ գլուխ եմ ուզում մեղրից։ Քեզնից ինչ է գնում։ Էս է գործարքը։ Բայց քանի որ Թարիշը խաղաղասեր նամակ իմ գրում Էմինեի խանյում իմ բանս ինձ կարամ հակնեմ կամուֆլաժ դաշտում դեղին ծաղիկով նկարվեմ եզություններով պատկերացնում աշխարհը, այլ ոչ թե գեոքաղաքական ռեալիաներով։ Թուրքը եկել է մարտելու, չէ խոճուճ։ Քեզ տալիս է ժամացույց թանգանոց, տեղը վերցնում է հայ զինվորի գլուխ։ Քեզ տալիս է մաշնա, երեխու տալիս է մաշնա, վերցնում է հայ զինվորի գլուխ։ Քեզ տալիս է մի հատ եկե առանձնատուն, մի հատ էլ տուն Կանադայում, մի հատ չգիտեմ որ գրողի ջանդամում, մի հատ էլ հաշվի համար Ժնևում, Մերիբանի կողքի կիբլիկ ընկած, տեղը վերցնում է 90,000 տեղը համած Ղարաբաղցու գլուխ։ Ինչ կայֆա չէ, հողերն էլ տներն էլ հետը, եկեղեցիներն էլ հետը։ Դու ասում ես ինչ կնի մի վառեք տները, որ թուրքերը գան մեջը սիրուն ապրեն, չի վառում։ Որտեվ դրա դիմաց է պետք է փող ստանաս։ Ու հիմա որ ես ինձ խոսում եմ, ես չպետք է խոսամ, որտեվ դու Հայաստանի ուզում ես ժողովրդավար երկիր, իսկ ես նախկինների պատճառով սենց խոսում եմ, այն որ ես вообще նախկիների հետ ոչ մի կապ չունեմ։ Իսկ դու պորտալարովդ կապված ես սաղ նախկիների հետ, հատկապես Լևոն Պապիկի, ամենանախկինը դու ես։ Եղավ։ Ու իմ մշեցու վրա քո խոճուշ լոբի մակրող աննասո եզությունները չքշես այդ դեղին մամլո դեղնախտ։ Ու այս բնաջնջման խնդիրն է, որ դե թուրքը ասեց 50,000 ամերիկացու դեմը։ Ամերիկացին գիտի, որ իրա ոտը քաշելուց հետևից առնվազն մի հատ զրո ավելացրած է։ 500,000-ը նաղդ է։ Ու միշտ է տենց եղել։ Այսպիսով ասում մենք այս գործարքի աշխարհագրության առումով վերադարձել ենք 30 տարի առաջ քննարկված երկակի միջանցքների նախագծին, բայց հիմա մենք ունենք մի ավելորդ հատկանիշ այստեղ Russian boots on the ground Ռուսական զորքի բացինքան չենք ուզում այս մեկը. However, it would be hasty and erroneous to conclude that Russia is the winner of the 6-week war between Armenian and Azeri forces. Շատ շտապ դատողություն կլիներ եւ շատ սխալ դատողություն, որպեսզի այս կատարվածից եզրահանգենք, թե իբրև թե Ռուսաստանի Դաշնությունը այս 6 շաբաթյա պատերազմի Հայաստանի եւ ադրբեջանական զորքերի միջև դրա հաղթողն է, ինչպես որ ներկայացվում է New York Times-ը նկարագրում է այս գործարքը
որպես տարածաշրջանային ուժերի վերաբաշխում, այսինքն ոչ վերջնական, այլ վերադիրքավորում, այսինքն լինելու է, հաջորդ սերիանա լինելու, ավելացնելով, որ այսօրվա շարունակվող դրամայից անդին մենք ունենք աճող տարածաշրջանային ուժ հանդիսացող մի նոր Թուրքիա։ Շնորհիվ Նիկոլի, Իրակնոջ, Դավիթ Տոնոյանի, Արծրուն Հովանեսյանի, Շուշան Ստեփանյանի, Զորաբ Մնացականյանի։ Այս ձեր անուններն է, դուք սաղին բռնեք, ոչնչացրեք, հայոց պատմությունը մի բան է, որ դավաճաններին լավ է ֆիքսում, ուշ է ֆիքսում, բայց լավ է ֆիքսում։ Դուք քանի գլուխ ուզում եք կերեք, ձեր գլուխները լինելու է դավաճանների մասին գլխում։ Այսի թուրքն է պատմում, թուրք փորձագետը անձամբ աշխատած Թուրքիայի նախագահների հետ, ամենևին Տիգրան Ավինյան չի, իր ազգի ազգային անվտանգության մասին մտածող թուրքը, պատմում է, թե մեր հետ հաջորդ սերիայում ինչ է կատարվելու։ Ու որ ռուսական բացինքեն, թո չմտածի, որ ի սկզբանե այս թուրքական ծրագիրը 30 տարի առաջվա, թուրքը թողելու է, որ ռուսի փայդարն է, նշանակում իրար հակնելու են։ Ռուս էքսպերտները որոշ դեպքերում հայտնում են նման տեսանկյուններ։ Խոսում է Ալեքսանդր Ժիլինի մասին, ասում Ալեքսանդր Ժիլինը Նեզավիսիմայա գազետային տվել է փորձագիտական գնահատականներ եւ ասում է, որ այս գործարքը ազդանշան է թուրք նախագահ Էրդողանի հաղթանակի հարավային Կովկասում։ Որոշ ռուս փորձագետներ էլ ավելի հեռուն են գնում եւ ասում են, որ իրականում Ռուսաստանը կորուստ է կրել այսպիսով։ Այսինքն Փաշինյանը Ռուսաստանին է խփել սրանով։ Այսի թուրք փորձագետ ասում։ Տազիկ չի, բլոգեր չի, վլոգեր չի, չգիտեմ ինչ չի, նախագահի խորհրդականը։ Ուրեմն Financial Times-ը ցիտում է Ռուսլան Պուխովին, Ռուսաստանի Դաշնության ռազմական փորձագիտական ուղեղային կենտրոնի մասնագետի, տնօրենի, ինչպես որ նա Financial Times-ին տված ինտերվյուում նոյեմբերի 12-ին ասել է. Գեոքաղաքական հետևանքները այս կատարվածի ոչ միայն տարերային են, disastrous Հայաստանի համար, բայց նաև Ռուսաստանի Դաշնության համար։ The Russians' client and ally was the loser, որովհետև Ռուսաստանի Դաշնության ռազմավարական դաշնակից պետությունն է պարտություն կրել այս կռվում, եւ դաշնակցի գեոքաղաքական կորուստը դա նաև մեր գեոքաղաքական կորուստն է։ Թուրքը համոզիչ հաղթանակ տարավ եւ շատ դաժան իրողություն է ներկայումս տիրում Մոսկվայի ազդեցության շուրջ տրանսկավկասյան կրերեք ցենզոր թարգմանում, այսինքն Մոսկվայի ազդեցությունը Անդրկովկասում շատ կտրուկ ձևով իջել է եւ ընդհակառակը Թուրքիայի այս հաջողությունը բավականին փքված ձևով իրեն նոր պրեստիժ, նոր իմիջ է փոխանցել եւ ինքը նոր ոտնատեղը այսպիսով ձեռք բերել։ Դրա համար Նիկոլ ու Դավիթ Տոնոյան ու Արմեն Սարգսյան ու այսաղ մնացածը դուք այն ինչ որ դուք հայկական ընդդիմությանը փակելով ուզում եք կոծկել ռուսական մամուլը սաղ էկրաններից ամբողջ աշխարհով մեկ թափում է որ դուք դավաճանել եք հայ ազգին համագործակցելով թուրքերի ծրագրերի հետ ինքն է ասում ռուսն է ասում որ դու կոկնիկը, այն մյուս քութիկը, այն մյուս շնիկը, սուտ պատմություններ չտարածեք, իբր ռուսը Պուտինի հետ լավը, սա տակտիկական չգիտեմ ինչ էր, եկավ Շուշին վերցրեց, նո, դու պատերազմը բերել ես, դրել ես ռուսի գիրկը ու պարսիկի գիրկը, ու ռուսը Financial Times-ում ա գրում, սիրում ես չէ Արմեն Սարգսյան Financial Times-ին քո առավոտյան ռուտինի մասին ինչ որ տենց բան տաս, լեկցիաներ, բաներ կարդաս,
Financial Times-ում ռուսական ռազմագիտական փորձագիտությունների, կենտրոնը, ուղեղային կենտրոնի տնօրենի մակարդակով ասում է, որ իր դաշնակցի կորուստը այս պատերազմում գյուղաքաղաքական, նաև իր կորուստն է, բայց քանի որ ռուսը Նիկոլ չի, ու չի սիրուն կրվել, ինքը գնալու է մինչև վերջ Նիկոլ, ինքը սուտ պատմություններ չի ստեղծելու, ինքը չի բերելու իր սալդատին ընդդրին, որ իր սալդատը զովի, ինքն է գնատունը չայ խմի, շոյգուն էլ հելնի դուզ գաս ես նիստի եմ հելը, բայց իմ ռուս զինվորների դիակները ճամպիկի կողքը ընգած են, իշ կայֆ է, ռուսը չունի Արծրուն Հովանիսյան, գեշտաբի պետ ունի Գերասիմով, դուսագալ իրեք բառ ասում, սաղ թուրքերը անում են տակները, ինքը չի ասում, ես հեռանում եմ, գնում եմ դաս սովորացնեմ փուջուրներին, ռուսը Նիկոլ չի Նիկոլ, ու ռուսը Նիկոլի հետ գործ չի բռնում, ռուսը անցի Նիկոլ է, հասկանում ես, սաղ եմ բանտարկեք, սաղ ազգին հավաքեք տարեք, վապշե փշալարերը, այդ որ այսօր առանձնատունը տեր պաթաթում, սաղ կապի հայտների շուրջը դիր, թող դուշ չգան, 21 թիվն ես անում, 1921 թիվ, ռուսը գալու է մամմա տեմ բանից անի, եթե այսօր հայերը չանեն, ու մեզ պատիվ չի բերի, եթե մենք իրա մամման եմ բանից չանենք, օրենքով կարգով, չերազես, որ քո պես մենք շուն թուրքի պես մարտի մեկ պտի լինի, no, հայավարի, սիրուն, օրենքը տեղին, այսես նայես էկրանին ու պատմես ոնց ես թուրքի հետ գործարքար ես, սաղ պատմես, փողերով, հաշիվներով, սաղ, ես սաղ ուզում եմ լսեմ, բլոգերներից չեմ ուզում լսեմ, ձեր սաղի բերաններից եմ ուզում լսել, ոչ թե պարլամենտական հանձնաժողով, էդի հաղթանակի դեպքում կարելի է պարլամենտական քննիչ հանձնաժողով ստեղծել, պարտության դեպքում ուղղակի ռազմական տրիբունալ, են որ Օնիկ Դադյան չի անում, ինչի չես անում Օնիկ Դադյա, որ հանգարտ ձեր վրա չհելնի էտա քննության սլեդը, դատախազություն չկա երկրում, ՀԿՑ չկա, ամենանախադեպ թափանցիկ ամենաժողովրդավար Հայաստանում, չկա ՀԿՑ, չկա դատական արդար անկախ համակարգ, չկա ու չկա, այս մենք պետք է դնենք, ու ձեր չտեղեկացվածությունը, թզի տերև չի չեք կարում ծածկեք, դուք տգլորեք, մենք տենում ենք, տգլորեք ու անզորեք, չկա գոտկատեղից ներքևոշի բան, դատարկությունը, Տորիչելյան, էդ քիչ է, եթե ուզում եք ապացուցեք, որ դուք տղամարդ եք հայրենիքի, կողքը կանգնած, ոնց է պրիսյագ եք տվել ու պագոն եք հագնում, դուք պետք է անձամբ այդ նիստը վերածեք ռազմական տրիբունալի տեղում, Անիկ Գասպարյան ու Դավիթ Տոնոյան, այն ոստիկանապետն է հետը, չգիտեմ ինչ կերպարա, ձեզ թվում է հայ քաղաքացին, չգիտի իր իրավունքները, արդեն թուրքի վիլայետ եք սարքել Հայաստանը ձեր ուղեղում, տվեք բրծեք բանալիները, կարող է թուրքը ավելի լավ գտնվի հայի հանդեպ, ձեր կրիկը տենց է, չեք կարծում ձեր կնանիք, խուճուճի օրինակին հետևեմ, ձեր տիկնանց դիմեմ, հարգելի կանայք, խնդրում եմ, գիշերը, երբ որ գնում եք քնելու ձեր տղամարդու հետ, ատենց էր գրել Էրդողանի խուճուճի նամակը Էմինեին, Մարտակեր Էմինեին, գլխակեր Էմինեին, քրիստոնյաներ, ալավիտներ, ազգային փոքրամասնություններ, եզդիներ, քրդեր ոչնչացրած Էմինեին, Ասմալ Ասադին ոչնչացրած Էմինեին նամակ էր գրում խաղաղասիրության, ես ձեզ գրեմ խաղաղասիրության նամակ, կարեք մի բան անեք ձեր տղամարդկանց հետ, որ մենք առավոտը մեր դեմը տենանք տղամարդ գործիչներ, ոչ թե չուլու փալասը որ այսօր, ամբողջ ազգը հելել է մոմավառությամբ, իրանք եկել են Նիկոլի կողքը նստել են, մենք քննարկում ենք առաջիկա պլաններ, որ առաջիկա պլանը, Մեղրի 50,000 հոգին, Մեղրի Զանգեզուրը, Սյունիքը բանը 50,000 հոգի է, չեմ կարծում, չէ, առնվազն 1-1.5 միլիոն, որ դուք ինչ անեք հետո, գնաք որտե ապրեք, ինչ եք անելու, ոնց եք ապրել, ոնց եք քնելու ձեր տղամարդկանց հետ, դուք տղամարդ որպես ձեր երեխեքի աչքերին ոնց եք նայելու, ոնց եք նայում այսօր ասենք այդ տղեկը, այդ մեր հայրերը, աղբերները, մեր տղեկը, ճամփի կողքը ընկած մարմիններ են, իրանք իրանց երեխեքի, իրանց մամաների, քրերի, կանանց աչքերի մեջ չեն կարել նայեն, ասենք դուք որ գիտեք, որ տենց բան եք արել, դուք ոնց եք նայում ձեր երեխեքի աչքերին, դուք вообще ոնց եք տնից հելնում, Ձեզ ինչ է խոստացել, պոեզիգից նավթամուխ, ես այս հոդվածը վերջացնեմ, Իսրայելի պլաններից պատմեմ ձեզ, թե ոնց են ձեզ մոմզը պպզը անելու, մեզ էլ հետը, ես չեմ ուրախանում, որ ձեզ մոմզը պպզը պտե անի թուրքը,
Այդ ոնց որ աշկերները ճակատների տեր թռե որ չեք սպասում, թուրքը ուրիշ բաներ խոստացել եկավ ուրիշ բան արեց, ինքը միշտ է տենց անում։ Ու հատկապես բանը նախարար որ սա anticipate չեր անում, չէր տեսնում, դու չպետք է լինես պաշտպանություն, դու առնվազն դու պետք է հրաժարականը տաս, կանգնես ցույցում ու շաթափ լինես, ծնկաչոք պետք է նստես բեմին, բան չխոսաս։ Այդ է պաշտպանության նախարար, ում համար այդ տղեն իր տղեն է։ Դու կամ վրեժով պետք է լծվես, կամ չգիտեմ, էլի։ Մի բան պետք է ասես, կյանք, ոսից չի լինի։ Սենց զզվում ենք քեզնից, արա, զզվում ենք։ Դա ոչ հայ տղամարդուն է հարիր, պագոնել չեմ ասում, հայ տղամարդ չկա պեչետ։ Կայֆի դոզն շատ էր թավիշի, հել դոզի տակից, գնա rehab մտի, չգիտեմ մի բան արա։ Են որ ասում է, որ Սորոսը նացիզմի հետևանք է, ու որ գունավոր հեղափոխությունը նացիստական ֆորմատով է, որ մեզ սարքում են համակենտրոնացման ճամբար, ու նացիստը ինքը չի քեզ կրակում, քանի որ դու ունես դավաճաններ, որ քեզ ծախել են նացիստին։ Նացիստը զզվում է այտենց ազգից, որը իրան դավաճանին, իր մեջի դավաճանին իրան թակավոր է կարգել։ Ինքը պիստոլետը դնում է դավաճանի ձեռը, ինքը այսպես կողքից կանգնում, ասում է դե գյուլլի սրանց։ Գյուլլի քո ժողովրդին, գյուլլի քեզ ընտրած ժողովրդին։ Էս է նացիզմը։ Համակենտրոնացման ճամբարներում հրեաներին, մյուսներին տանջողներ, սպանողները իրանց ազգերից էին։ Ռուս էլ կար, հրեա էլ կար, ամեն ինչ էլ կար։ Իրանք մի քիչ ավելի լավ հաց էին ստանում պայոկի, ավելի մի քիչ տեն շորերը տաք էր լնում։ Իրանք բացինկոյանք սապոգ ունեն այդ ցեխի մեջ քայլելու։ Իրանք այդպես տաժանակիր աշխատանք չէին անում, կարային օրը մի ժամ մի հատ փեջի կողքը նստեին, մի քիչ տաք մնային, կարտոլ ուտեին այդ փեջի վրից։ Եվ որ իրանց հայրենակիցներից օճառ էին սարքում։ Իրանց գործը դուրս գային, եթե մեկը համակենտրոնացման ճամբարում թուլացեր, թլվել էր, ընկել էր, հələ վրան կյանքի գից կար, բրծում էին, քացով խփում էին պլետով, հեր շարունակի աշխատելը, չկարացավ, գյուլում են տեղում։ Էս եք դուք անում։ Ու մի ասեք ինչի եմ սենց խոսում, այս ձևով, որտեվ ես տեսնում եմ ցեղասպանություն, աչքիս առաջ կատարվում է։ Ու ես տենում եմ ազգի մտավորական լավ մեկը նստել է պետիցիա է գրել, դիմում բողոքում, այդ բողոքում արա։ Քո քաղաքում ամնասում է, հելի գնացել է կառավարության նիստի, ում ես բողոքում։ Գիշերը թաղի ավտարից այդ օրենքով գողեր տո գրզո դու էլ ես կուտիրում մայրիկը։ Վանոյի ծոցնես ընգել արա, նավտից գազից քեզ պայոք են տալու, չեն տալու, արա մի սպարեք իրար, արա մի արեք իրար, մի մորթեք։ Մի հատ հասցեկա, կառավարության շենքը կամ լյուբայեն շենքը, որտեղ է լատինականասունը վերանգած։ Մի լեգիտիմացրեք ձեր ազգի սպանությունը, ձերից ձերքով։ Որ հետո չֆրակասեք ռուսնա մեղավոր, թուրքնա մեղավոր, դու ես մեղավոր, որտև դու ես ընտրել իրան։ Այդող մի դար առաջվա հայ ասի, ես չունեցա պետության գլուխ, ես թուրքի տակ էի, չգիտեմ ինչի տակ էի, բայց դու արա։ In conclusion, there is a new no war, no peace situation in the South Caucasus, in which Armenia will be more dependent on Russia than ever, and Azerbaijan, Turkey, and Russia are obliged to coordinate with each other to maintain the new regional balance of power. Ասել վերջին վիստրիլնա, ինքը որ ցույց է տալիս Թուրքիայի շահը այս ամեն ինչում, ինքը ասում է, կարող ենք եզրակացնել, որ մենք ստեղծել ենք Թուրքիային, հաջողվեց ստեղծել մի նոր ոչ պատերազմ, ոչ խաղաղություն, իրավիճակ հարավային Կովկասում, որի մեջ, որի շրջանակներում Հայաստանը ավելի շատ ընկավ կախվածության մեջ Ռուսաստանից, իսկ Ադրբեջանը, Թուրքիան եւ Ռուսաստանը պարտավորված են միասին կոորդինացնել այն ամենը, ինչ որ կկատարվի այդ տարածաշրջանում այսուհետ։ Ոչ Նիկոլ եմ հավատում, ոչ Լևոն եմ հավատում, ոչ մեկի չեմ հավատում։ Ես գիտեմ փորձագիտական, ճիշտ գնահատականի, ընդունակ, ճիշտ կալիբրի գնահատականների ամբողջ երևույթային ծանրությունը, օբյեկտիվության ծանրությունը։ Եթե սա ասում է Թուրգուտ Օզալի կողմից
հատուկ հանձնակատարությամբ, գործողություններ իրականացրած, հատուկ նշանակման հետախույզը, որը աշխատել է տարածաշրջանում, գիտի ինչի մասին է խոսում։ Ես պարտավորված եմ բոլոր գործողություններում հաշվի առնել այս եզրակացությունը։ Եվ դա կապել մի հետարքիր գործոնի հետ։ Այստեղ չի նշում Իրանը։ Երեք Իրանը նշված էր իսրայելյան փորձագիտական հրապարակումներում։ Նշված էր այնպես, որ վերջապես Իսրայելին հաջողվեց օղակի մեջ գցել Իրանին, ուտելով Ղարաբաղի ու հայության գլուխը։ Իմ բոլոր ընկերները, ովքեր դուք լապշին եք կիսվում ու դուք լապշին եք լսում, Իրանը հաջողվեց այդ լապշան կախել ձեր ականջներից։ Այն էլ է երկարաժամկետ պրոյեկտ։ Մեռնեմ ես ձեր արևին։ Անկախ նայած դուք իմ ձենի, մազերի, շանս, գույնի, չգիտեմ ինչի մասին ինչ եք մտածում։ Ես ես շատ եմ խնդրում։ Ցանկացած իսրայելյան գործոն, խնդրում եմ ռադարեք ու ասնավանի մի սարքեք հայկական ռազմական գործողությունների համար։ Ոչ էլ կեդմինը։ Որովհետև երեք Jerusalem Post-ով իրենք ներկայացրեցին մի հետաքրքիր ասպեկտ, որի մասին այդքան էլ բաց չի խոսում այս Չենգիզ Ձյադյան։ Երբ որ ինքը խոսում է այս Միջանցքի մասին, որը ընձեռում է Թուրքիային հնարավորություն դուրս գալ մինչև Կասպից ծովիապ, այստեղ խոսում է էներգետիկ պրոյեկտների մասին։ Դա նշանակում է, որ նավթագազատար ամբողջ ինֆրաստրուկտուրան, որը կանցնի են տարածքով, որտեղից կջնջվեն մեղրեցիները, զանգեզուրցիները, ինքը նպատակ ունի թե Իրանին, թե Ռուսաստանի Դաշնությանը դուրս անել ոչ միայն Անդրկովկասի, այլ ողջ Մերձավոր Արևելքի նավթագազային շուկայից։ Ինչը ոչ մեզ, ոչ որևէ մեկի, մեզի նկատի ունեմ Թավշյա իշխանությանը, որտեղ ռուսական պրեսան, քանի որ Կրեմլից սիրուն գալիս է ու քանի որ Կրեմլը Նիկոլ չի, ու նիկոլական չի, thank God, իրենք տարանջատում են դնում, որ հայ ազգին դավաճանեց իր այս բեջուրա քաղաքական իշխանությունը։ Այսինքն ինքը ոչ այդ քաղաքական իշխանությանն է ներելու, այդ ռազմավարական իր համար կենսական կարևոր ազգային անվտանգության շահի կորուստը, այլ նաև չի ներելու ոչ թուրքին, ոչ ադրբեջանցուն։ Ու նույն չներումը իրականացնելու է Իրանը։ Այսինքն Նիկոլը իր պլասկաստով հալով, իր գեղցի հալով, իր չարչի առևտրական կնգանով ոգևորված իրանց անասուն եզություն, նացիստական, խաղաղասիրական ապուշություն, նեոգլոբալ, լիբերալիզմ, ֆաշիզմի էշություններ իրականացնելով, լգպտացնելով, հավատքի ձրկելով սաղ ազգին, բերել են երկու գեր տերությունների տարածաշրջանային, դրել են Թուրքիայի հետ պատերազմի փաստի առաջ։ Ու իրանց թվացել է, հեսա Փոլ Գոբլը, Բայդենը, չգիտեմ ընդեղով Մակրոնը, գալու են Նիկոլի գլուխը պաչեն, ճակատը պաչեն, Տոնայանինը լասեն մի երկու զելկայլ իմ կողմից աղբեր ջան քեզ նվեր, հա? Ու իրանք ապրելու են չաղ ու բախտավոր, իրանց Թավշյա գեղով, իրանք ունենալու են լիքը փողեր, լիքը չգիտեմ հողեր եւ բան, չի լինելու։ Որովհետեւ այն ուժը, որը գնաց Թուրքիայի հետ համագործակցության, Իրան լքելու է ռուսը, Իրան լքելու է պարսիկը, ոչ մեկ իրանց դայակություն չի անելու։ ՆԱՏՕ-ն չի գալու քեզ պաշտպանի, Ֆրանսիան չի գալու քեզ պաշտպանի, անգլիական նավերը նի то что հայկական լեռներ չեն էլ, իրանք ասեն ուֆ, զզվանք արդեն 100 տարին մեկ էս հայերը գալի, խնդրում են, արի նավերդ բեր, լեռս հել, ինձ ազատի։ Իրանք ձեզ consider a non-issue արդեն, իրանց գլխում դուք արդեն պրոբլեմ չեք։ Ինքը արդեն պանթուրանիզմի պրոյեկտը երբ որ իրականացնում է, նավթամուղ գազամուղները երբ որ դնում է, նշանակում է Իրանը եւ Ռուսաստանի Դաշնությունը Թուրքիայի էներգետիկ շուկայում ոչ մի բալանս չեն կարողանալու իրականացնել։ Ու այդ կապ չունի, իրանք Էրդողանի մաման են բանից կանեն չեն անի, այս 400-ները քթից կբերեն չեն բերի, այդ կապ չունի աբսոլյուտնը։ Եթե դու հայ ժողովուրդ իշխանության պահես Թրքի հետ համագործակցած այս լակոտին, այդ ձեր աշկը կողելու համար, ձեր Նիկոլի աշկը կողելու համար, ռուսը կարանեց ֆինտուֆլիշկա գործարքների գրայ Թուրքի հետ է, Պարսիկի հետ էլ, այնքան որ Թուրքը չմտնի իր տարածք։ Ու դաժե ձեր վրա էլ ոտով կողրջի անցնի, Պարսիկն էլ ոտով կողրջի անցնի, որտեղ ոչ մեկ քնած չի։ Ամեն պետություն ինքը իր ազգային անվտանգության շահերով առաջնորդվում, ու ազգային անվտանգության շահը
ազգային ժողովի փոքրիկ տղաներ եւ աղջիկներ, ոչ թե ձեր կապիտամազիկանասունություններն են, որ ազգային անվտանգությունը դա բանակով եւ անվտանգության համակարգով չի երաշխավորվում, այլ ժպիտներով, դեղին ծաղիկներով, փամփշտից սարքած զարդերով ու հետևներդ բացելով, որովհետեւ դուք տրանսգենդեր եք բերել դրե պարլամենտում։ Այտենց չի։ Կամ ուժեղ ես, քո հողին, քո եկեղեցուն տեր ես, քո ամեն հայ զինվորի գլխին տեր ես, կամ էլ անտեր ես։ Եթե դու ինքդ քեզ տեր չես կանգնում, ոչ մեկ քեզ տեր չի կանգնում։ Ու եթե եկավ տեր կանգնեց, որտեվ ուղղափառ երկիրը եւ շիիտա ուղղափառական դավանաբանական քաղաքականություն եւ քաղաքակրթության անկումը խուսափելու խնդիր են դրել այս երկու ուժերը, իրանք են ինչ որ մնում է կփրկեն հայ ազգից։ Բայց անկախություն եւ ինքնորոշում не размечтайтесь, որտեվ դու ինքդ քեզ տեր չկանգնեցիր։ Դու այսօր տեսար ճանապարհի կողքը ընկած անտիվ անհամար հայ զինվորների դիակներ, որ լեզուս չի ֆռում ասեմ։ Ու դու փողոց չփակեցիր։ Ու դու նստե գրում ես, այս ինչին փակեցին, այն ինչին փակեցին։ Որտեւ այդ նույն թուրքը, այդ նույն Սորոսը, այդ նույն Բրիտանիան ու այդ նույն Ամերիկան 20 հատ օֆիցեր ես գրզո Երևանում, զոմբլա աննասուներ են լցրել, որ ձեզ գրում են ոնց Արցախցին է մեղավոր, նախկինն է մեղավոր, որ գայս պրոյեկտն է վերջացնի։ Իրանց պետք է Նիկոլը։ Թուրքին Նիկոլը օդ ու ջրի պես պետք է հիմա։ Պետք է մեղրին կպցնեն այդ ճամփեն կառուցեն։ Մենք այսօր մենակ շանս ունենք անենց անենք, որ կոկոլ չլնի ու այդ ճամփեն չի կառուցվի, ու խարապ կլնի ու պատերազմը չի գա։ Բայց ես երեք տեսա ցնծացող իսրայելյան պրեսը, հոդվածը սիրուն թարգմանա ձեզ դրել եմ ռաշիֆրովկանը տամ։ Այդ ոչ թե անենց սիրուն հենց անենց հոդվածագրած, որ կարող է յալնի պատերազմ, յա չլնի պատերազմ, այլ ինքը բացատրում է, պատրաստում է Իսրայելի հասարակությանը, որ ելնել է խփոցի։ Իսրայելը գալու է խփի Իրանին։ Հիմա կամ Ամերիկան պետք է խփի, կամ էլ Իսրայելին պետք է կանաչ լույսը տա, որ գա խփի։ Դրա համար էլ Նետանյահուն, որ առաջիկա 1-2 շաբաթներում պետքա վերընտրությունը անպայման հայտարարի, ինքը պետքա գնա վերընտրությունների, ռեյտինգը ընկած է, ինքը ռեյտինգը բարձրացնելու է որոշակի ռազմական գործողություն անելով, որտեղ իրանց համար խնդիր է, իրանք ասում են մենք Բուշ կրտսերի վարչակազմին հավատացինք իրենց խոստումներին եւ սպասում ենք, որ ինքը իշխանապողություն կատարելուց, այսինքն Օբաման ընտրվել էր, Բուշը դեռ պերիոդ ունի, չէ՞, մինչև որ օֆիսից հեռանա, որ ինքը ինչ որ մի բան կանի ու այն ինչ որ Իսրայելի պետությունը փոխանցել է Ամերիկայի իշխանություններին որպես Իսրայելի համար կենսական իր անվտանգության շահերին սպառնալիք հանդիսացող Իրանի միջուկային ծրագրերի ինչ որ գեոլոկացիաներ, դրանք պետքա չեզոքացներ Բուշը նոր գնար։ Հանրապետականները սիրուն ֆռծրին, ասին ոբշեմ Իրաքը խփինք, ես ինչի խփինք, հանգստացեք վերընկեք տեղներդ, գնացին Օբաման եկավ, գործարք արեց։ Միջուկային գործարքը արեց սաղ պետությունների հետ, Իսրայելն ասաց մի քիչ այտենց մեծ ես այտենց բան տալիս էլի, քեզ մեծ ես խոսում, քո պատճառով մենք սաղ տարածաշրջանը իրար գլխի չենք անելու։ Այդ գործարքը կանգնել էր Նետանյահուի բգին։ Հիմա եկավ այս անգամ 2018-ի ապրիլի 30-ին Նետանյահուն, չերես Տրամպի փեսա, որը այդ նույն կլանից է, եվրեական, հրեական, ոնց որ Նետանյահուն ու իրանք կլաններով են աշխատում, ու ուտե Ղարաբաղյան կլանի ոտերը Լևոն ու Նիկոլ, որովհետև դուք պետք է հասկանայիք իշխանաճիշտ պետությունը, ու տենց եզություններով չզբաղվեք, բայց դուք ծախված շներ եք։ Anyway, եկան առան Տրամպին, ասին դու սարի այդ համաձայնագրից։ Fake փաստաթղթեր սարքեցի 50,000 փաստաթուղթ ֆայլեր իբրև թե ապացուցելու, որ այն հանձնարարությունները, որը պարտավորվել է իրականացնել Իրանը միջուկային հարստացման ծրագրերում, ուրանի հարստացման այսինչ աստիճանը չանցնելու համար իբրև թե կեղծ են, իրականում Իրանը իբրև թե ունի նման զարգացման ծրագրեր, բայց խաբել է։ Fake 50,000 հատ փաստաթուղթ բերին դրին Տրամպի դեմ, Տրամպը հելավ ժողովրդի դեմ, ասաց մեզ խաբել է Իրանը, վсё դուս են գալի համաձայնագրից։ Սաղ միջազգային նորմատիվ ակտերը բաները սաղ խախտելով դուս եկավ։ Դրա հաջորդ օրը Նիկոլը հելավ ընկավ քուչեքը։ Հա? Այտենց դեմ տվիտ մեր իշխանությանը, որին դուք մերժում եք։ Սաղովդ։ Այտենց է գեոպոլիտիկան աշխատում։
դուս եկան իրանք ու երկու տարի սկսեց Իսրայելի հոգևարքը նենց անի որ խփեն Իրանին, նենց անի որ խփեն Իրանին, չեղավ։ Այս անգամ Jerusalem Post-ը ասում է, հիմա քանի որ արդեն հանեցին Արցախի հետ սահմանը չկա, հիմա ուզում են մեղրինե սահման չունենա Իրանի հետ, այսինքն կալցիոմ պատրաստ է, նավթամուղ գազամուղի էներգետիկ շուկայում Ռուսաստանի, Իրանի, Թուրքիայի էներգետիկ շուկայում Ռուսաստանի, Իրանի գերակայությունը խարխլված է, Իրաքը փլուզված է, Սիրիայի հալը հալ չի, Աֆղանստանը սատկած է, Քաթարին այս շաբաթ սիրուն համոզելու է Պոմպեոն, որ Սաուդական Արաբիային ու բանին միանա, Էմիրատներին միանա ձեր կարծիքով Թուրքիայի դեմ, բայց իրականում Իրանի դեմ, մի քիչ է Թուրքիայի դեմ, դա իրանց գլխաբանն է, էլի։ Ասում են հա գանք Իրանի խփենք, բայց մի բան արա Թուրքիայից էլ մեզ էսյան, այսինքն ամեն մեկ իր շահի չափով կպցնում է։ Ու հիմա Իսրայելը ասում է, առաջիկա 2 շաբաթներին այսքանը այսպես պատուհան ունեմ։ Հիմա Տրամփ կամ դու ես խփում մինչև Բայդենին հանձնելը, որտեղ այս բուշի ֆինտուֆլուշ կա, մենք երկրորդ անգամ նույն ցեխը չենք մտնում, իրանք են Նիկոլ չեն, էլի։ Հայը 90-ականները տեսած, не то что նորից է մտնում ցեխը, այդ ցեխի մեջ ինքը հիմա լողանում է, վարդուստյաներով, բաներով կայֆ է ստանում։ Իսրայելը ասում է, այս նույն ֆինտուֆլուշկեն ին վրա էլ չես քայլացնելու, ախպեր, ես հելաստուց։ Կամ դու ես խփում Տրամփ, կամ կանաչ լույսը տալիս ես, որ ես խփեմ։ Քո պաշտպանության նախարարը Ամերիկա չի ուզում Իրանին խփի փոխի օֆիսից 6 շաբաթ գնալուց առաջ Տրամփը պաշտպանության նախարարը փոխում Նեթանյահուն փոխելա տալիս այն բանից հետո երբ որ կարողանում է գործարք կարգադրի Պենտագոնի հետ որպեսզի այնպիսի հրթիռներ ձեռք բերի եւ հրթիռակոծիչներ որոնք կարող են թիրախավորել բունկերային պայմաններում կառուցված միջուկային ինչ որ հարստացման ծրագիր իրականացնող ենթակառուցվածքներ։ Առնվա այսպերին հանում են հիմա նորն է նշանակում, որը Աֆղանստանի ներխուժման հանձնարարությունը իրականացրած գեներալ է։ Միևնույն ժամանակ կապի մեջ են իրար հետ մտնում Իսրայելի ՊՆ զինված ուժերի եւ ԱՄՆ-ի զինված ուժերի գենշտաբի պետերը։ Այսինքն գնում է գործնական զրույց։ Գործնական զրույցից հետո Պոմպեոն այցելելու է Իսրայել։ Այս նույն շղթան գործողությունների տեղի ունեցել Սուլեյմանիի սպանությունից առաջ, գեներալ։ Ու գրում են, ասում են սովորաբար, երբ որ նման ինչ-որ հարձակում է նախապատրաստվում, մենք տեսնում ենք զինված ուժերի շարժ, տեսնում ենք ուր գնաց Իսրայելի բանակը, օրինակ սովորաբար լինում են կուտակումներ Իսրայելի սահմանի հյուսիսային կողմում, դա իրանք Հեզբոլայից են բանը Իրանից պատասխանը չերես Հեզբոլա է գալի, Հեզբոլան է թազը հրթիռներ է ձեռք բերել բան, բայց ասում են չկա Իսրայելի բանակի կուտակումներ հյուսիսում։ Բայց դա ասում է ցուցանիշ չի։ Օրինակ 2007 թվականին, երբ որ Իսրայելը Սիրիայի միջուկային հարստացման ծրագրերով զբաղվող ենթակառուցվածք պետքա խփեր, դաժե Իսրայելի բանակի մեջ վերնախավ կար բարձր պաշտոնատար անձանց, որոնք խաբարել չէին որտես բան ալնելու։ Գնացին Տոչիչնի խփեցին, այդ խփելուց 2 տարի հետո սկսեց այդ մեծ կաշա, որը կոչվում է Սիրիայի պատերազմ, թուլացրեցին այսինքն, всё, սատկեց էլ այդ պետությունը ու իրան Գոլան հայցը, Գոլանի բարձունքները վերցրեցին, չէ։ Իրանք Երուսաղեմը հայտարարեցին Իսրայելի մայրաքաղաք, չէ։ Հա Նիկոլ, տեսնես ինչ դիվանագիտական հաջողություններ, մի հատ այդպես որ տեսել են դեմիններ դեբիլ, մի հատ Տրամփա ցնդած կոպես կյանք, հա։ Դրա օգտագործել են։ Դու չես օգտագործել, դու ասել ես ես պատրաստ եմ, որ ինձ օգտագործել, դե օգտագործում են, սաղիթ են օգտագործում են։ Մեզ է հետը։ Ասում 2007-ին որ պետք է խփեն, ոչ մի տեն շարժել չկար, ու Տոչիչնի գնացին խփի, երկիր ինքն իրեն քանդվեց։ Ուզում ասի այդ սցենարը։ Բայց դա իրականացնելու համար, ասում եմ, դու պետք է ապացուցես, որ այդ միջուկային ծրագրերում իրենք զարգացնում են ուրանը սպառազինության համար օգտակար աստիճանի։ Այդ ասումը չեն կարա հիմա, որտեվ ատոմային էներգիայի, միջազգային ատոմային էներգիայի գերատեսչությունը, որ իրականացրել է հետազոտություն այս վերջին տվյալները տալիս, ասում է, հա, Իրանը մակարդակը բարձրացրել է ուրանի հարստացման աստիճանի, բայց ինքը դեռևս որպես ատոմային ռումբից 5 պակաս կարգավիճակ չունի։ Բայց Իսրայելը ասում է, բայց եթե լինի ռազմական հետախուզության այնպիսի տվյալ,
որը ցույց է տալիս, որ կա այդպիսի բան Իրանի կողմից նման նախաձեռնություն, բայց որը հայտարարված չի միջազգային ատոմային էներգետիկայի եւ այլն, ինչը արդեն Նետանյահուն մակում ցույց է տվել, ասել է կա տենց բան։ Ասել է կա տենց բան։ Ուրեմն դա փոխում է իրերի դրությունը։ Եվ Նետանյահուին պետք չի այնպիսի ռազմական հարձակում, որ այդ ոնդեղից հետո հրթիռները գան թափեն Իսրայելի գլխին։ Այսինքն ինքը տոչիշնի գնալու է խփի, քանդի էլի, բայց այդտեղից սկսում է այս կծիկը քանդվել։ Ու այդ կոչվում է դեկտեմբեր ամիս, դեկտեմբերի պիրը կոչվում։ Դեկտեմբերից սկսելու է այդ պիրը Իրանի դեմ ու նաև Թուրքիայի դեմ, իրաց Էրդողանը դուր չի գալիս։ Եվրոպան արդեն սկսել է նախաձեռնել հակահաբեկչական գործողությունների մի նոր համայն Եվրոմիութենական ոստիկանության օպերատիվ ծրագիր, դա նշանակում է, որ իրանք այս անգամ նույն սխալը թույլ չեն տալու, ոնց որ Սիրիայի դեպքում, իրանք պաշտպանելու են սաղ սահմանները, ընդ որում գիտեք ոնց են պաշտպանելու այդ սահմանները, երբ որ տեսան ոնց է իսրայելյան դրոնը խփում ոչնչացնում մեզ, Ղարաբաղում մեր զինվորներին, իրանք գնացին Իսրայելից այդ դրոններից առան, իրանք սահմանապահ զորքերի ներուժը հավելելու համար, որպեսզի թույլ չտան որևէ գործողություններ։ Այսինքն եթե Թուրքիան հանգարց փորձի ահաբեկիչներով ստե մտնի, ըստ դրոնով դնելու են սատկացնեն։ Հայերի սխալի վրա, ով ասես չի սովորել։ Հունաստանը նստած Ղարաբաղն է ուսումնասիրում, որտեղ ասում է հյուսիսից գալու են ին վրա, մի հատ իմանամ ինչ եմ անում։ Սա ուսումնասիրում են, բացի վերջին 2.5 տարիների ընթացքում Դավիթ Տոնոյանից ու մնացածից։ Սա Դավիթ Տոնոյանը կարար Լիբիան ուսումնասիրեր, կարար Սիրիան ուսումնասիրեր, ոնց որ 2.5 տարի ամեն օր ասում էին, ես չեմ կարծում ինքը չգիտեր, ու պատրաստվեին։ Դավիթ Տոնոյանն ասում է Նիկոլն է մեղավոր, բայց եթե Նիկոլն է մեղավոր, ինքը մեզ չի ասում, ինքը մենակ Նիկոլին է ասում, մենք չենք իմանում, ինքը Նիկոլի հետ հանդիպում է կուլտուր զրույց է ունենում։ Իսկ մեզ պետք է ինքը հրաժարական հետա դուրս գա ու ասի թաղեմ ես ձեր չգիտեմ այսինչ այնինչ ու սաղ պատմի։ Մի հատ տենանք էլի, ձեզ սաղի դա տենց գերի է վերցրել այդ մաչալկեն, մի հատ իմանանք էլի, ոնց է։ Կրկին նամակ եմ գրում ձեր տիկնանց, որպես իրանք հարցնեն, թե այդ փրչոք դասալիկ պլասկաստո պանասունի կնիկը ոնց է ձեզնից սաղից պատկաբլուշնիկ սարքել։ Որտեղ մենք ուրիշ ռեալնեստ на основе всего того, что мы видим, մենք ուրիշ ռեալնեստ չունենք ստեղ, ուրիշ գնահատական ձեզ չեն կարում տանք։ Okay? Դուք մեզ պետք է բացատրեք։ Դուք ոնց դարձաք մաչալկայի պատկաբլուշնիկները։ Որտեղ ես չեմ ուզում հայ զինվորի դիակներ տնամ ճանապարհի կողքը թափած, հավաքող չկա։ Այդ սովորել են, այսինքն եվրոպացիք, իրանք միջոցառումները նախատեսում են, պարսիկները իրանցն են նախատեսում, Չինաստանից բեսպիլոտնիկները սիրում վերելու են, անենց որ ոչ ամերիկացին տնը ոչ մի բան, պատրաստվում են։ Ու դեկտեմբերին այստեղ կաշմարը պայթելու է։ Մի ձև պայթելու է, որովհետև հանրապետականները չեն ճանաչում ընտրության արդյունքները։ Պատերազմը բխում է Նետանյահուի եւ Տրամպի առնվազն քաղաքական շահերից։ Իսկ ազգային անվտանգության շահերից անենց է բխում, որ ուժայինները երկու երկրների էլ դեմ չեն ելնելու։ Ու այդ է տարբերությունը 2008-2012-ին, որ Նետանյահուն էլի ուզեցել է Իրանի խփին, այն ժամանակ ուժայինները ասել են ձեռնտուչի ժամանակը։ Հիմա ուրիշ է։ Որտեւ հիմա Ղարաբաղը այլևս սահման չունի, շուտով, եթե ստորագրվի այս եզությունը վաղը Նիկոլի կողմից, մեղրին էլ սահման չունենա Իրանի հետ, Իրանը կընկնի կալցոյի մեջ, կգան խփելու Իրանին։ Իրանի տեսանկյունը բացատրեմ, ով որ թույլ տվեց, որպեսի իր հանդեպ այս հարձակումը իրականանալի լինի, Իրանի ազգային անվտանգության տեսլականի տեսանկյունից թշնամի պետություն է։ Ու քանի որ Իրանն էլ Նիկոլ չի, ինքն էլ իր ձևի է վրեժը լուծելու։ Ու ոչ մեկը, այսօր որ կանգնել եք այդ հրապարակում կամ ինչ-որ միտեղ, ասում եք բալա նախկիները, բա թող ղարաբաղցիները այս կողմ այն կողմ, ոչ մեկը չասի, պարսիկը ինձ թողեց, թուրքը ինձ խաբեց, ռուսը ինձ բրախեց, դու ես բրախել քո երկիրը, որովհետև ուղեղդ այսքանա, այսքանա։ Իսկ գոյատևման բնազդի DNA դենկան, вообще սատկացա չունես։
Երբ որ դու հելնում տգլոր ապարում ես ու Թուրքի այսինքն յաթաղանի դեմ ասում ես արինց խփի, ինքը գալի խփում է, ու դու չես կասես ռուսն է մեղավոր։ Այս պահին Թուրքի յաթաղանը քո թավշյա իշխանությունն է։ Այն տղեկին ում նստնում է, քո ու Թուրքի յաթաղանի մեջտեղ կանգնած պատն է։ Որ դու հանձնում ես Թուրքին, քեզ թվում է Թուրքը քեզ չի հասնելու։ Որ սաղին իրանց տաս Թուրքին, սաղին նստես, սպանես, պարնաս չգիտեմ ինչ, գլենդելի քիսոներ լսես եւ այլն, դու ապրելու ես դիմոկրասիում, վարդուշն ու դիմոկրասին, life story never to happen, ու սա հարգելիներս, կոչվում է the science of geopolitics, Սա կոչվում է գեոքաղաքականության գիտություն, որը ով չի հասկանում, կոկոլ։ Ոչ թե ոչ մի շահ չի ունենում, ով գեոքաղաքականություն չի հասկանում, ինքը ողջ չի մնում։ Ինքը ինքնասպանվող օբյեկտ եւ սուբյեկտ է որպես դիտարկվում բոլոր կողմերից, թե դաշնակից եւ թե թշնամի։ Իսկ նա, ով ինքն իրան չի օգնում, իրան չեն օգնում։ Առաջ Պարսկաստանն ու Ռուսաստանը իրեն շահերի մասին կհոգան, հետո մեզնից ինչ որ մնացել է, այդ մի ձև կփրկեն, ոնց որ 100 տարի առաջ եղավ։ Անունը կդնեն Հայաստան, գերբել կտան, օրներքել կտան, կոմպոզիտորներ, արվեստագետներ, գիտնականներ կտան, կփորձեն քեզ ոտի կանգնացնեն։ Բայց այն որ քեզ սաղ թաղել են, ռուսը հասցրել է մի ձև կռվի պրծնի իր բազարը իմանա, մի կերպ եկե հասել է, այդ գերեզմանը փորել է, մեջից քեզ հանել է, արհեստական շնչառություն տվել է, ոտի է հանել, այ այդ ձևով կլինի։ Ու թող ոչ Տոնոյանը, ոչ Օնիկ Գասպարյանը, ոչ Զորակ Մուրացականյանը, ոչ էլ այսօր մի հատ քութիկուհի էր, մի հատ առողջապահության նախարարությունից ինչ որ թվերից էր ուզում խոսար։ Shut the fuck up. Չխոսակ։ Թավիշ, shut up. Մեկը չխոսա։ Այն ձևով, ոնց որ դուք ես ազգին ջարդեցիք, դաժե թուրքը չի արել։ Այս է ճշմարտությունը։ Եթե մենք այսօր իրանց կանգնացնենք, ու եթե ես մի հատ էլ եմ պետիցիա տեսել, ես էլ լայվ չեմ անելու, որովհետև թքել եմ ես պետիցիա գրող անասունությունների վրա։ Այն որ բնած չունենք, էլի աթոռ պաշտոն, մի քիչ սենց, մի քիչ քաղաքի բան, քաղաքի տղադեմ, մի քիչ սենց լինենք մեր ժողովրդի հետ, իրանք սենց են մտածում, ընենց արա դու պետք է Վարդուշին կանես ասար, այ Վարդուշ, երկիր չունեմ տալու քո եզության պատճառով, այ Վարդուշ։ Հա, ոնց է Թուրքը Իսրայելը իր Վարդուշին դաստիարակում։ Կարակ դաստիարակեք, չեք կարա։ Այդ պետիցիան մցրեք չասեմ որտե։ Այսօր կոնկրետ կատաղել եմ այդ պետիցիայից։ Այս է ճշմարտությունը, այս է իրողությունը, ինձ вообще հետաքրքիր չի, ումա դուր գալիս, ով է համաձայն, ընդ ես տեսա այն հակառուսականը, որ 2 տարի առաջ բան փողոց էին փակել, որ ռուսին վատ լինի բան, continue, ձեր կանգնացնողն ես ելնեմ։ Նույն ձև շարունակեք, երեխեք ջան, ես գիտության տեսանկյունից եմ ձեզ նայում, ես հիմիկվանից խղճում եմ ձեզ, շարունակեք նույն ձևով, այսքանը։ Շատ մերսի, որ լսեցիք, ոչ մեկի առաջ չեմ խոնարհվում, ոչ մեկին սեր չեմ խոստովանում, ես սիրում եմ իմ հայրենիքը եւ ասում եմ, որ Նիկոլը մյուսը մեզ սաղից ծախել են Թուրքին, ով որ ես գործարքի մաման եմ բանիշ չանի, թող հետո կյանքից ռուսից, թուրքից, ամերիկացուց չգիտեմ ումից չբողոքի։ Այսքան բան, ու չասեք, որ ձեզ ոչ մեկ չէր պատմել, թե ինչ է ալնում, երբ որ սենց է ալնում, որտեվ ես պատմել եմ, ու այս դարում այս ինֆորմացիան կմնա։ Ու մեկի քանի որ զոմբլո դարաշրջանը, խնդրում եմ փրկեք իմեջը սպամ տվող խոճուճի ուղեղում տեղավորված ոչիլներից, okay? Save my page, please. Thank you very much. Կտեսնվենք նորից, I hope so. Բարի գիշեր ձեզ։ Ձեզ շնորհակալություն։